ես ողջունում եմ բոլորիդ, բարև ձեզ սիրելի հետևորդներ, այսօր կրթությունը ներսից և ապագայի գնացք, մեր այսօրվա գնացքի 9-րդ կայարանն է կարելի ասել, և մենք այսօր կրթությունը ներսիցի շրջանակներում խոսելու ենք շատ հետաքրքիր թեմայից, թեմա, որը անհանգստացնում և ուզում է կարծես բոլորին, բոլոր սերունդներին, բոլոր ժամանակներում, բոլոր իշխանություններին, բոլոր կառավարություններին, սա կրթության թեման է, ապագայի կրթություն, որն է լինելու կրթական գնացքի այդ հաջորդ կայարան։ Կրթությունն ապագայի անձնագիրն է, ասում են, իսկ վաղվա օրը նրանն է, ով պատրաստվում է և կրթվում է արդեն այսօր։ Այո, հայտնի պաստ է, եթե ուզում ենք ունենալ խոստումնալից ապագա, պետք է կրթվենք արդեն այսօր։ Բայց հարց է առաջանում, արդյոք այսօրվա կրթությամբ, որը մենք ստանում ենք, անհրաժեշտ է լինելու մտնել այդ կրթությամբ, մենք կարողանանք մտնել ապագա։ Այսօր կրթությունը ներսից նախագծի 9-րդ թողարկումն է, և այսօրվա մենք քննարկելու ենք մի շատ հետաքրքիր թեմա, թե ինչպիսի քաղաքացիներ ենք մենք պատրաստում։ Եկեք մի պահ բոլորով վերհիշենք մի փոքր լավանցյալ, և միայն դրանից հետո մենք կարողանանք արդեն միանալ մեր հյուրերին, ես ուզում եմ նախապես ասեմ, որ այսօր ունենալու ենք շատ հետաքրքիր զրուցակիցներ, հիմա արագ ներկայացնեմ, ովքեր են լինելու մեր հյուրերը, հետևորդներին, և արդեն ընթացքում, ինչպես արդեն բոլոր մնացած թողարկումների ժամանակ, հերթով կմիանանք մեր հյուրերին։ Այսօրվա մեր հյուրերն են լինելու Սերգեյ Թանտուշյանը, Հայաստանի ամերիկյան համալսարանի դասախոս, Արամ Փախչյանը, ԱԻՊ դպրոցի տնօրենը, Արա Աթայանը, Արեկնազան կրթահամալի համահիմնադիր և մանկավարժ, և Սամվել Մարտիրոսյանը, տեղեկատվական անվտանգության մասնագետ, մեդիա փորձագետ, Արեկնազան կրթահամալի ուսուցիչ։ Հերթով մնացել միանալու ենք և խոսելու ենք ապագայի կրթության մասին։ Բայց միջև մենք միանանք, եկեք մի փոքր նախապատմություն։ Սիրելի հետևորդներ, տեսեք, Հայաստանի Հանրապետությունում կրթական համակարգը մենք ամբողջությամբ օրթեգրել ենք սովետական միությունից։ Ես չեմ ասում, սա լավ է, թե վատ, ես միայն արձանագրում եմ, սա փաստ է։ Հիմա տեսեք ինչպիսին է մեր այսօրվա կրթական համակարգը և ինչ է ասում մեր կրթական համակարգը մեր քաղաքացում, ասում է, դու 12 տարի մանկապարտեզ մի կողմ ենք դնում, խոսում ենք արդեն դպրոցից և հետո բարձրագույն կրթություն, մեր համակարգը մեր քաղաքացում ասում է, 12 տարի դու սովորի դպրոցում, որից հետո ամենայն հավանականության կգնաս 4 կամ նույնիսկ 6 տարով բարձրագույն կրթական հաստատություն։ Այսինքն տեսեք, մեր համակարգը մեր քաղաքացում ասում է, միջինում 14-ից 16 տարի պետք է անցնես կրթական խողովակի ներսով, որպիսի պատրաստ լինես այսօրվա շուկայում։ Չէ՞ որ վերջի վերջում մենք բոլորս հասկանում ենք, որ կրթությունը կամ կրթվելը դա ինքննպատակ չի։ Ինչպես նաև մեր երկիրը և պետությունը գումար է ծախսում և ներդրում է անում յուրաքանչյուր օրինակ դպրոցական երեխայի մեջ, որը որ գնում է դպրոց և սովորում է 12 տարի։ Ինչու ենք մենք սովորում։ Սովորում ենք, որպեսզի կարողանանք ապահովել վաղվա մեր կյանքը, գտնենք մեր երջանկությունը, կարողանանք վաճառել սեփական գիտելիքները և վաստակենք սեփական սոցիալական կարգավիճակը, գումար վստակենք, հասկանանք ինչն է մեզ երջանկացնում, և այլն և այլն, ամեն ինչի առանցքում կանգնած է կրթությունը։ Հիմա այստեղ հարց է առաջանում, մեր կրթական համակարգը, որը մենք որդեգրել ենք սովետական միությունից, և արդեն երկար տարիներ է, մոտ 30 տարի է չունենք այդ միությունը, սովետական միությունը, միջավայրը չկա, բայց քաղաքացիները, որոնց մենք պատրաստում ենք, դուրս են գալիս այն խողովակից, որը որդեգրել ենք սովետական միությունից, այսինքն սովետական միություն միջավայրը այլևս չկա, քաղաքացին դուրս է գալիս նման գիտելիքներով և նման հմտություններով, որոնք անհրաժեշտ էին տարիներ առաջ։ Սա կարծում եմ բավականին մեծ խնդիր է։ Հաջորդ հարցս, այ ենթադրենք այս տարի երեխան ընդունվում է սեպտեմբերի 1-ին դպրոց և 12 տարի դեռ պետք է գնա դպրոց, այսինքն նա այս տարի 2020 թվական ավարտելու է 12 տարի, հետո 2031-2032
թվականներին որևէ մեկը գիտի կամ որևէ մեկը կարող է բացատրել ինչպիսի գիտելիքներ են կամ հմտություններ են անհրաժեշտ լինելու այդ 11 կամ 12 տարի հետո այն գիտելիքը որը որ մենք ճանասիրաբար փորձում ենք փոխանցել այսօրվա երեխային ինչքանով է դա նրան օգտակար լինելու եւ ամենավերջում մինչև կմիանալը հյուրերին մի փոքր համեմատություն անեմ մեր կրթական համակարգի հետ կապված ցավում եմ բայց իմ խորին համոզմամբ մեր կրթական համակարգը անընդհատ երեխային փոխանցում է բովանդակություն մեր ուսուցիչները որոնք սովորաբար մտնում են դասարան եւ ունեն 45 րոպե աշխատելու իրենց երեխաների հետ ինչ են անում սկզբից նախքին տնային հանձնարարությունն են տալիս հետո բացատրում են նոր դասը նոր տնային հանձնարարություն տալիս եւ 45 րոպեն ավարտում սովորաբար հատկապես ուսուցիչը որը որ այսպես կաղապարված է ծրագրով ասում են այս ժամին այս րոպեին այս ծրագրով այս գրքով կսովորեցնես այս ինչ բանը ուսուցիչը կարծես այլևս ժամանակ չի ունենում կենտրոնանալու ինդիվիդուալ կրթության վրա կենտրոնանալու թե ինչքանով այդ երեխան հասկացավ գիտելիքը եւ վերջապես կենտրոնանալու թե երեխան այդ գիտելիքը կարողանալու է կիրառել իր այսօրվա կյանքում Եթե պատմության ուսուցիչը սովորեցնում է արշակ երկրորդի մասին, արշակ երկրորդի մասին գիտելիքները ինչպես պիտի օգնի այդ երեխային իր այսօրվա կյանքում, արդյոք նրան դա բացատրում են։ Արդյոք երեխան հասկանում է գիտելիքի իրական արժեքը, եւ եթե գիտելիքը չգիտես օգտագործելու ձևը, ապա ամենայն հավանականությամբ կկորի դրա ուժը։ Ինձ հուշում են, որ ականջակալները միկրոֆոնները ուղեմ, հիմա ուղեմ եւ շարունակենք։ Ահա։ Եթե մենք միայն կենտրոնացած ենք մեր կրթական համակարգում գիտելիք փոխանցելու։ Որտեղ են մնում հմտությունները։ Ինչքանով է ուժեղ գիտելիքը առանց հմտությունների։ Այ օրինակ, այսօրվա ուսուցիչը, ես Սայն մեզ բավականին շատ ուսուցիչներ են լսում։ Մի հարց եմ ուզում տալ ձեզ, սիրելի ուսուցիչներ։ Այ երբ դուք մտնում եք դասարան եւ սկսում եք աշխատել ձեր երեխաների հետ, դուք ձեզ հարցնում եք, ինչպիսի քաղաքացի եք ուզում պատրաստել, որը դուրս է գալու 12 տարի հետո կամ քանի տարի հետո եւ մտնելու է արդեն կյանք։ Ինչպիսի գիտելիքներով եւ հմտություններով պետք է օժտված լինի երեխան։ Եվ վերջում այս օրինակը բերեմ ու արդեն միանանք մեր հյուրերին։ Ես շատ հաճախ համեմատում եմ եւ նմանացնում եմ մեր կրթական համակարգը հեծանիվի։ Տեսեք, պատկերացրեք, երեխան վազելով գալիս է եւ ասում է՝ «Մամա ջան, խնդրում եմ, սովորեցրու հեծանիվ քշել» կամ «Պապա ջան, խնդրում եմ, օգնի հեծանիվ քշել»։ Իսկ ծնողը նրան հեծանիվ քշելու փոխարեն ասի՝ «Նստիր, հիմա ես գրատախտակին կնկարեմ հեծանիվը»։ Օրինակ նկարում ես հեծանիվը ու ասում ես Բալա ջան դե գրի հեծանիվը բաղկացած է անիվներից շղթա գրեք ունի այդ տորմուզները եւ այլն գրումա երեխան ասում է Պապա ջան մամա ջան հիմա արդեն կարող եմ քշել ասում ես ոչ հիմա մենք պետք է ուսումնասիրենք հեծանիվի պատմությունը եւ գնում ես 1980-ականներ կամ 1890-ականներ երբ առաջին անգամ ստեղծվեց հեծանիվը էլի գրումա սենց գրելով մեծանումա վերջում ասում ես գիտեք ինչ դուք էլ ձեր հեծանիվն էլ չեմ ուզում քշեմ ես ոչքով կքայլեմ հիմա մեր կրթական համակարգը շատ նման է այդ հեծանիվին մենք այդպես էլ չենք վերցնում երեխային նստացնում այդ հեծանիվի վրա եւ ընթացքում սովորեցնում եւ ինչ է ղեկը եւ ինչի համար են այդ pedal-ները եւ շղթան եւ միաժամանակ սովորեցնում նրան պրակտիկ հեծանիվ քշել։ Կարծում եմ այս մեծ խնդիրը, այս gap-ը անջրպետը, որը կա գիտելիքի եւ հմտությունների միջեւ, բավականին մեծ խնդիր է առաջացնում մեր վաղվա ապագայի երեխաների համար։ Եվ այսպես Ես արդեն ձեր թույլտվությամբ ուզում եմ միանալ իմ առաջին հյուրին, իմ կողմից շատ սիրված Հայաստանի Ամերիկյան համալսարանի դասախոս, իմ լավ ընկեր բարեկամ Սերգեյ Թանտուշյանին։ Հիմա միանանք։ Բարև ձեզ։ Սերգեյ ջան, ողջույն։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Շատ ուրախ եմ այստեղ լինել։ Մերսի, որ կանչեցիք ինձ հյուր։ Գիտես, չէ, իմ ամենասիրած դասախոսներից մեկն ես։
Հա, մերսի, ես շատ հուզված եմ այդ կապակցությամբ։ Ես հիմա պետքա շատ մեծ բան pressure is դնում իմ վրա, պետքա հիմա մի ձեր տակից դուրս գամ։ Դե կարծում եմ մեր գլխավոր տակից դուրս գալու խնդիրը կլինի միասին քննարկենք ապագայի կրթությունը։ Սիրի, ես ինքը այսօր գիտեմ, որ դու դասախոսում ես ամերիկյան համալսարանում, շփվում ես բազմաթիվ երիտասարդների հետ, մենտորություն ես անում նաև։ Այ ինձ հետաքրքիր է, համաճարակով պայմանավորված մենք հարկադրված ցած կկատարեցինք դեպի այսպես ասած ապագայի կրթություն, որը ենթադրվում է, որ առավելապես առցանց տարբերակով է կազմակերպվելու։ Արդյոք սա ճիշտ է, այս ենթադրությունը, եթե այո, ապա այսօր գրագետ կարգավորում ենք մենք հերավար կրթությունը, թե ոչ։ Դու ինքդ որպես դասախոս հերավար կրթության անցել ես։ Պարտադրված անցա, անկեղծ ասած, հենց այս վիրուսի հետ կապված եւ շատ արագ, երևի մի 7-6 օրվա ընթացքում արեցինք այս ցածկը, ցավալի էր բավականին, որովհետեւ գիտեք, ես մտածում էի, հա, իմ ասենք առավելությունը որպես դասախոս, ինչու են օրինակ ինձ սիրում, հա, եթե սիրում են, ապա օրինակ ասենք ինչն է առավելությունը լսարանում, հենց այն անգլերեն ասած presence-ն է, հա, այսինքն լսարանում գտնվելը, կատակները, աչքերի կոնտակտը, չգիտեմ, մարմնի լեզուն եւ այլն, հա, այդ բոլոր բաները ստեղծում են որոշակի ատմոսֆերա։ Հիմա երբ որ նոր իրականության մեջ դու այդ ատմոսֆերայից զրկվում ես, բավականին դժվար է ստացվում։ Եվ բայց այդ 6 օրվա եւ ընթացքում սովորեցինք, հա, ոնց որ հեծանիվ քշելը սովորում ես, նույն ձեւի սովորեցինք այդ տրանզիցիայի հետ կապված, հա, թե ինչպես լավացնել արդեն on-line-ում քո հմտությունները։ Մասնակցեցինք ամերիկյան համալսարանի դասախոսներով տարբեր միջոցառումների, որ հենց այդ հարցին էին պատասխանում, նու օրինակ ասեմ ձեզ ասինխրոն եւ սինխրոնի տարբերությունը, հա, ինչև էս մենք, ես օրինակ լուրջ չէի ընդունի այն դասախոսին, որը որ ձայնագրում է իր լեկցիաները, իր, հա, ասածը եւ ուղարկում է ուսանողներին եւ ասում է դե կսովորեք, հետո տնայինը կանեք, հա, լուրջ չէր սա։ Հիմա սա իրականություն է դարձել և բավականին էֆեկտիվ աշխատում, ասեմ ձեզ, որովհետև եւ Harvard-ի լավագույն պրակտիկաներից է հենց հետևում այն բանը, որ եթե դու 20 րոպեից ավել ես խոսելու միայնակ, հա, մենակ, դու ասենք ինչի տեղ ես քեզ դրել, որ այդ 35 հոգուն միանգամից նույն ժամանակ հավաքես մի հատ էկրանի մոտ ու 35 րոպե կամ 20 րոպեից ավել խոսաս այդ մարդկանց հետ, ձայնագրի քեզ, թող իրանք ասենք իրանք տունը հավաքելիս, ճաշեփելիս, շունը մանշանը ման տալիս, այդ ամենը լսեն, հետ տան, նորից առաջ տան, լսեն, կրկնեն եւ այլն։ Այսինքն, այս մի մեկ փոփոխություն։ Երկրորդը, ասենք, այդ նույն բաները, ոչ վերբալ, հա, որ ես շատ եմ կարևորում մոմենտները դասի ընթացքում, կարողացա իմիտացիա անել, հա, որ իսկապես ինչ որ մեկը ինձ լսում է եւ այդ կատակների վրա ինքս ծիծաղալ, ինքս ենթադրել, որ ասենք այս մարդը այ կոնտակտ ունեմ, հա, աչքերի կոնտակտ ունեմ, այն շատ մեծ փոփոխություն է տեղի ունենում, հա, եւ ցածկը իսկապես կատարվեց։ Հիմա ենթադրությունը որն էր, մի հատ նորից հիշենք։ Արդյոք որ սա նոր իրականություն է, թե չէ, հա, հերավար կրթությունը որպես նոր իրականություն, ու մեզ համար ամենայն դեպքում, որովհետեւ մենք շատ խոսում էինք դրա մասին, բայց ինքը մեր դուրը թակեց այնքան անսպասելի, այնքան հանկարծակի, որ պատրաստի բոլորը սկսեցինք սովորել ինչ է նշանակում հերավար կրթություն, եւ ոչ միայն սովորել, այլ միապել սովորեցնել, այո, Եվ սա բավականին մեծ փոփոխություն բերեց, կարծում եմ, ոչ միայն դպրոցական, այլ նաև բուհական կրթական համակարգին։ Ճիշտ է, ենթադրությունը ճիշտ է, ինքը իրականություն է, բայց ես ի ուրախություն ինձ ոչ 100% անոց։ Իհարկե մենք հիմա չենք օրինակ մի օրվա համար, մի օրվա լեկցիայի համար չեմ թռնի գնամ երկու բանով Փիրիսատկայով Ուզբեկիստան, այդ լեկցիան կարդամ ու գամ, արդեն ոչ ես, ոչ էլ ինձ գրավիրեն, որովհետև դա նախ ծախսերի հետ է կապված, հա, էկոլոգիական բանը, իմպակտը, չասենք, ոնց ասեմ, եւ ընդհանրապես, եթե դու նույն էֆեկտիվությամբ կարող ես արդեն on-line-ում կազմակերպել, միանալ եւ խոսել, հա, ապա այդ ճոխությունները էլ չի լինելու, դա փաստ է, ես կարծում։ Այսինքն, Սերգեյ, դուք հիմա փաստում եք մի հետաքրքիր բան, որ COVID-19 նից հետո, չէ՞ որ COVID-ից հետո էլ է կյանք լինելու, ուսով եմ, հոսանք,
19-ից հետո, այո, COVID-19 19-ից հետո շատ բաներ այլևս նույնը չեն լինելու, ինչպիսին նաև կրթական համակարգում։ Հաստատ։ Ինչ է պատկերացնում, ինչպիսին է լինելու այ օրինակի համար կրթական համակարգը COVID-19-ից հետո գոնե Հայաստանում։ Դասախոսների տեսանկյունից ես կարծում եմ հմտությունների բազան հաստատ փոխվելու, այսինքն այն դասախոսները, որոնք որ ռուսերեն ասած վիժալի նա том что իրանք պետքա գան ժպտան, չգիտեմ, անկապ խոսան, ժամանակ լցնեն, չկա այդպես բան, այլ օնլայնում սա չի աշխատում։ Դու պետքա ալնես կոնկրետ, դու պետքա ալնես էֆեկտիվ, կարճ ժամանակում կարողանաս այդ գիտելիքը փոխանցել եւ էֆեկտիվ ձեւով տեխնոլոգիաներից նաեւ օգտվել եւ այն, այսինքն դասախոսի skill set-ը փոխվում է, դասախոսի հմտությունների ցանկը փոխվում է։ Մեկ։ Երկրորդը ես կարծում եմ կրթական համակարգում մրցակցային նոր ուժեր են հայտնվել, նոր մրցակցություն է տեղի ունենալու։ Այսինքն այն Harvard-ները եւ մնացած հա անունով համալսարանները, որոնք որ բացի կրթական բարձր որակից նաեւ ակցենտը դնում էին այդ ցանցի վրա, հա network-ի վրա, այդ շփումների վրա, կամ այն օրինակ Նյու Յորքի համալսարանները, որ դու ուզում ես գտնվես այդ քաղաքում, որովհետեւ այնտեղ ամեն ինչը կատարվում, հա եւ այլն։ Եթե հիմա ամեն ինչը on-line-ա, ուսանողները արդեն պատրաստ չեն վճարելու դրա համար, եւ եթե այդ network-ինգը չկա եւ մեկը on-line-ա լինելու, ես կարծում եմ մրցակցության մեջ են մտնելու ավելի ինստիտուտներ, համալսարաններ, որոնք որ մասնագիտացված են հենց կոնկրետ գիտելիքի վրա փոխանցելու եւ մեթոդաբանության, որը որ պետքա այս ուսանողին կոնկրետ։ Սերգեյ, հետաքրքիր բան եք ասում, տեսեք, կոնկրետ գիտելիք, նեղ մասնագիտական, վերցնենք կրթական համակարգը ամբողջությամբ։ Ես քիչ առաջ իմ բացման խոսքում նշեցի, որ շատ հաճախ մենք սովորում ենք, բայց տեսեք, նույնիսկ բու ընդունվելուց, եթե 4 կամ 6 տարի հետո պետք է ավարտեմ բուհը, ի՞նչ իմանամ, ինձ այս գիտելիքները 6 տարի հետո իրականում պրակտիկ ինչքանով են օգտակար լինելու, ինչքանով են դեռ արդիական լինելու այս օրվա շուկայում։ Այդ հարցը ո՞նց է կարգավորվում, կամ ո՞րն է առավել գիտելիքը պետք լինի, թե նրա հմտությունները կամ գիտելիքի կիրառումը։ Դե էս Ken Robinson-ի այդ հանրայի TEDx talk-ներ, հա, այդ իր ասացներ հետևյալը, որ մենք կրթում ենք երեխաներին հիմնվելով մեր անցյալի վրա, բայց կրթում ենք ապագայի համար։ Այսինքն մենք իսկապես չգիտենք, սա սարսափելի մեծ խնդիր է, եւ դա ոչ թե հայկական կամ ասենք, չգիտեմ, այլ երկրի կրթական համակարգի խնդիրն է, բայց այլ ընդհանրապես, հա, եթե նայեք կրթությունը շատ քիչ է փոխվել։ Նույն ձևի, ասենք, չգիտեմ, սեղանի դիմաց նստում են, նույն ձևի մի հատ բանի power figure-ը, մի հատ ինչ-որ շատ ամենակարող մեկը դասատուն ուսուցիչը կանգնում է, ինչ-որ վերևից ներքև փոխանցում է իր իմաստությունը, եւ ասենք գլխով անում են, սովորում են, հիմնականում անգիր են անում, գնում են, եւ հիմնականում ոնց որ դուք նշեցիք, գիտելիք է փոխանցում, այսինքն ինֆորմացիա է փոխանցում եւ ոչ թե հմտություն այստեղ, հա։ Եվ իսկապես ամեն ինչ խնդիր է, մենք չգիտենք։ Ես մինչև այս վերջերս համոզված եմ եւ բավականին մեծ research ունեմ այդտեղ, վերցնել ունեմ կատարած, որ հմտությունները արդեն շատ ավելի կարեւոր են դառնում, բայց հիմա արդեն նաեւ էլ ավելի շատ էս ոնց որ վերցնելը կատարելով համոզվում եմ, որ բազային գիտելիք, որոշակի բազային գիտելիք պետքա լինի, եւ միայն դրա վրա պետքա դու քո հմտությունները արդեն կառուցես։ Այսինքն կոպիտ ասած մի հատ այնց խաղ ունեմ, հա, իմ հաղորդակցություն դասի ժամանակ, երբ որ մեջ-մեջքի նստում են մարդիկ եւ տուն են նկարում, հա, եւ հետո պետքա բացատրի իրան նկարածը, տեսնեն թե ինչքան էֆեկտիվ է եղել կոմունիկացիան, հա։ Նու այստեղ հիմնական ոնց որ իմ ինչ եմ նկատում այստեղ, որ երանկյունի, ձախ, աջ տերմինոլոգիա, որը որ բոլորին հայտնի է, դրանցում չեն սխալվում։ Սխալվում են այդ ծուխը նկարելուց, եթե ծաղիկներ են կողքը նկարում եւ այլ, մնացած ինտերպրետացիայի համար ոչ այդքան կոնկրետ բաների մեջ են սխալվում, հա, մարդիկ։ Բայց պարզվեց, այս քանի տարի է խաղը խաղում եմ, որ մարդիկ կան, որոնք որ տերմիններ չգիտեն, օրինակ ուղանկյուն երանկյուն, հավասարասրուն երանկյուն, հա, ինչ որ այս տիպի բան կամ երաչափ, երկչափ նմանատիպ բազային տերմինոլոգիա, օրինակ, եթե չգիտեմ, կրթության հետ նույն բանն է, ապա այլ դրա վրա արդեն ինչ-որ բան կառուցել, հմտություններ կառուցել անհնար է։ Բայց իհարկե ես կարծում եմ, որ մենք պետք է երեխաներին, ուսանողներին սովորենք, եւ արդեն
հասուն տարիքում գտնվող սովորողներին կրթենք ադապտիվությունը իրենց եւ ճկունությունը կարողանանք զարգացնել եւ ոչ թե միայն դիտելիքներ մատուցենք, հա, այսինքն այդ ադապտիվության հմտությունը պետք է փոխանցենք տարբեր սիտուացիաներում ճկուն հարմարվող լավ իմաստով մարդ պետք է քաղաքացի պետք է կրթենք, որովհետեւ իսկապես այնքան փոփոխություններ ա լինում այսօր աշխարհում, որ մենք չենք կարող մեր հին գիտելիքով եւ հա գոյատևել։ Այսօր ցույց են տալիս էլի վերլուծությունները, որ առնվազն 2-3 անգամ յուրաքանչյուր մարդ իր մասնագիտությունը կփոխի ապագայում։ Այսինքն ինչի մասին ենք խոսում։ Այստեղ հետաքրքիր է, ինչպիսի փոփոխություններ, եթե դուք լինեիք եւ եթե դուք ունենայիք հնարավորություն քաղաքականություն մշակելու, ինչպիսի փոփոխություններ կուզենայիք անել բարձրագույն կրթական համակարգում եւ ինչ եք կարծում, դրանք ինչքանով կօգնեին մեզ մեր ապագայում։ Հաստատ այն բոլոր առարկաները կարծում եմ, հա, պետք է սկսեն նրանից, որ ուսանողը, սովորողը պետք է նախ ինքնաճանաչումից սկսի։ Այսինքն, ով եմ ես այս առարկայում, ինչի համար է ինձ պետք, ինչ եմ ես ուզում տանել այս առարկայից, հա, ինչն է կարևոր ինձ համար, որն է իմ հաջողության չափանիշը այստեղ։ Հա, մենք այսօր ունենք եւ իմ երեխաները, հա, ցավով եմ ես դա ասում, որ մենք այսօր ունենք ուսանողներ ու աշակերտներ, որոնք որ հաջողության չափանիշ են ընդունում որպես այդ գնահատականը, կամ օրինակ ոնց որ մեր լողի տրեներն է ասում, ապրես ախպերս, այդ ապրես ախպերսը շատ բանը լավ success բանը indicator threshold, հա, հիմա այդ ապրես ախպերսը պետքա լինի ներսից, այսինքն ես ստացա այն, ինչ որ ես ուզում եմ, հա, դրա համար դու իսկապես պետքա ինքդ քեզ լավ իմանաս, հա, ինքնա ճանաչումը պետքա այստեղ լինի։ Եվ ես կարծում եմ ցանկացած առարկա պետք է այդ հարցերը, հիմնարար հարցերը դնի կրթությունից կրթության սկզբում։ Կարծում եմ կարևորը նաև շատ, ես կփոխեի հետեգալ բանը, էմոցիոնալ ասպեկտը, այսինքն էմոցիոնալ ինտելեկտը զարգացնել երեխայի։ Եվ նոր եւ միգուցե շատ ավելի շատ, քան թե տեխնիկական, հա, այդ գիտելիքները, տեխնիկաները մարդու գլխի մեջ մտցնել։ Հետո հիմա աշխարհը փոխվում այն առումով, որ մենք հերահար ենք աշխատում եւ այլն, եւ այստեղ դիսցիպլինան է շատ կարևոր։ Ես կարծում եմ մենք մեր ուսանողներին պետքա ինքնակրթության հմտություններ տանք, ժամանակի կառավարման հմտություններ տանք, դիսցիպլինայի կրթություններ տանք, որպեսզի իրանք ոչ թե բարադի դառնան, հա, ու ասենք, չգիտեմ, չկարողանան կազմակերպել իրանք ժամանակը եւ այլն, հա, կամ ինքները չուզենան կրթել, այլ նստեն ու սպասեն, որ օթից իրանք գլխի մեջ ընկնելու այդ դիտելիքը, հա, այլ մենք այդ հմտությունները պետքա մարդկանց տանք։ Հա, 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 այդ լավ է։ Նենց որ եւ ես կփոխեի գնահատականների համակարգը։ Գնահատականները ես ասում, ես կարծում evaluation system, ընդհանրապես գնահատման համակարգը, ես կարծում եմ դա սարսափելի մեծ ոնց որ պատնեշ է հանդիսանում, որպեսի ուսանողը, սովորողը բաց մտածելակերպ ձեռքբերի, grow կամ աճի մտածելակերպ ձեռքբերի։ Խոսքը գնում է թվանշային գնահատականի մասին, թե ընդհանրապես գնահատական երևույթի մասին։ Թվանշային, ես կարծում եմ ինքը պետք է լինի, պետք է գնահատվի, չէ՞։ Այո, ես կարծում եմ ինքը պետք է շատ ինդիվիդուալ լինի, հա, այ քո համար, քո չափանիշը, քո, ասենք, չգիտեմ, նպատակին դրած հասավ թե չէ, ես մեր, հա, ասենք, չգիտեմ, պայմանավորված պրոգրեսը մենք ունենք արդյոք թե ոչ, ոնց ես դու զգում, լավա թե վատա, միջինը, հա, մարդիկ էսենց են, այսինքն ինքը պետք է լինի շատ ավելի որակական, qualitative, քան թե quantitative, այսինքն այո, միգուցե կարողա թվերից մենք լրիվ չկարողանանք անցում կատարել, հա, դեպի ինդիվիդուալի, նամանավան մեծ համալսարանների դեպքում, հա, բայց մենք գոնե պետք է այդ մենտորներին ունենանք, մենք պետք է դասախոս, դասատու ուսուցիչ, ուսանող կապը բավականին լինի, որպեսզի մենք հասկանանք ռեալ այս մարդը հասնում է իր նպատակին թե չէ, իր performance-ի տեսանկյունից։ Շատ լավ, Սերգեյ ջան, քանի որ ժամանակը սահմանափակ է, իսկ ես այդ զրույցը միշտ հետաքրքիր ա եղել, առաջարկում եմ մասնել, կշարունակենք զրուցել նաև նորից սուրճի շուրջ եւ հետո նորից ունենանք միանալու անպայման։ Իսկ հիմա եթե քեզ լսում են ուսանողները, ընդհանրապես
ուղները, ինչ կուզեի նրանց փոխանցել, ինչի վրա կենտրոնանան հատկապես այսօրվա դժվարին ժամանակներում։ Ես կարծում եմ կենտրոնացեք ձեր մենտալ առողջության վրա, ձեր happiness-ի վրա, ձեր երջանիկ լինելու վրա, եւ կրթությունը փորձեք ինքներդ ձեզ համար կազմակերպել այնպես, որ դուք բավարարված լինեք ձեր ռեզուլտատներով, եւ կարծում եմ ամեն ինչ այստեղ կստացվի։ Եվ ոչ թե պարտադրված եղեք դեդլայններով, այսքան edge լավա թե չէ, քանի bar գրեմ, այն նմանատիպ տեխնիկական բաները ես համարում եմ շատ էժանագին խոսակցություն։ Այսինքն ճիշտ լավ բաների վրա կենտրոնացեք ձեր ուսման մեջ։ Շատ շնորհակալություն, Սերգեյ ջան, ուզում եմ հիշեցնեմ մեր հետևորդներին, որ մենք խոսում էինք Հայաստանի Ամերիկյան Հանրապետարանի դասախոս Սերգեյ Տանտուշյանի հետ։ Սերգեյ ջան, առողջ երի, շնորհակալություն։ Շնորհակալություն, դուք էլ, մերսի։ Տեսցեն։ Շնորհակալություն։ Եվ այսպես, սիրելի հետևորդներ, կարծում եմ շատ հետաքրքիր զրույց ստացվեց Սերգեյի հետ, ինչը միշտ այդպես է, մեր զրույցները միշտ շատ հետաքրքիր են, Սերգեյը միշտ ունի առաջադեմ եւ բավականին out of box, այսպես ասած, սահմաններից դուրս մտածելակերպ, ինչը ինձ միշտ գրավել է եւ դուր է եկել։ Հիմա շարունակելու ենք մեր կրթությունը ներսից հաղորդումը եւ շուտով միանալու ենք իմ կողմից նույնպես շատ սիրված եւ շատ հարգված մի մարդու։ Մարդ, ես ինքս ինձ համարում եմ կրթության մարդ, կրթությունը սիրող մարդ, կրթությունը վերցնող, վերլուծող եւ փոխանցող, եւ նրան նույնպես միշտ այդպես եմ զգացել, մարդ, ով կրթությունով ապրում է, ով միշտ ուսումնասիրում է, իր մեջով անցկացնում է եւ միայն դրանից հետո փորձում է փոխանցել երեխաներին։ Ես ուզում եմ, որպեսզի մենք հիմա միանանք այդ դպրոցի տնորեն, ԵՊԻ ընկերության փոխնախագահ Արամ Փախչանյանին, ահա արդեն միացել ենք։ Արամ ջան, արև ձեզ։ Ողջույն Արամ ջան, նախ շատ շնորհակալություն ժամանակ գտնելու համար եւ մեզ միանալու համար, եւ քո փորձը հիմա մեր հետեւորդների հետ կիսվելու համար։ Լավ ես եւ առողջ ես։ Սուրեն ջան, ես ցավ եմ, բայց ես դադարեցի լսել ձայնը։ Ես հիմա փորձեմ հասկանալ ինչու՞ն է բանը, խնդիրը ինձ մոտ է թե չէ։ Շատ լավ, մենք շատ լավ լսում ենք, ամեն ինչ նորմալ է մեզ մոտ։ Հուսամ հիմա, ահա, լսում ենք։ Զումը չգիտես ինչու որոշեց, որ ես այլևս չպտի լսեմ։ Իմ ձայնը լսվում է։ Շատ լավ, շատ լավ լսվում է։ Մի վարքան թե միչև հիմա ամեն ինչ լսում է, հենց այս պայն, երբ որ միացրեցի իմ խոսափողը, այդպես են դադարեց աշխատել, ես չեմ հասկանում ինչու։ Քան Արամը մեզ չի լսում, ասեմ, որ այն ինչ ասեցիք, Արամ, հեռավար դասընթացներ իրականացնելիս հաճախ ուսուցիչներն էին ասում, որ հենց գալիս է պահը, մինչև 30-35 աշակերտի կարողանում ենք միացնել, որ նրանք լսեն բոլորիս, մենակ մի 20-30 րոպե անցնում է շատ հաճախ տեխնիկական խնդիրների շփման համար։ Տեսնենք Արամի, դե կարծես թե ինձ չի լսում, ես լսում եմ իրեն։ Սուրեն ջան, եթե թույլ տաք, ես դու շարունակիր միտքը, ես մատ դուրս կամ նորից մտնեմ ծրագիր, հա, հավանաբար ծրագրային խնդիր է։ Շատ լավ, Արամ ջան, խնդրում եմ, որպեսզի տեխնիկական թիմը աջակցի, հետո նորից Արամը միանա։ Սիրելի հետևորդներ, մինչև Արամ Փախչանյանի հիշեցնեմ տնորենը, ահա, աշխատեց, եթե ինձ թույլ տան արդեն այդ բանը միացնել, ահա, ահա, կներեք, ես պատրաստ եմ։ Այո, ահա, շատ լավ, Արամ ջան, ինչպես է առողջությունը, հուսով եմ լավ ես, առողջ ես։ Հա, փառք Աստծո, այսօր ամեն բան փորձում են անել թշնամիները, որպեսզի չստացվի այսօր ամեն խոսակցությունը, յուքոմը այսօր դարձալ կրկնեց երեք վայր հերոսություն անջատել է համացանց է քաղաքում, բայց ես կարողացա տարբեր միջոցներով միանալ, որտեղ շատ կարևոր ունեմ այս մեր խոսակցությունը։ Շատ շնորհակալություն, Արամ ջան, իրականում ես նույնպես կարևոր եմ, եւ ընդհանրապես պիտի ասեմ, որ միշտ մեծ բավականություն եմ ստանում, երբ առիթ եմ ունենում քեզ լսելու, թե աշխատանքային շրջանակներում, թե ուղակի որպես հյուր եմ լինում դպրոցում, այդ դպրոցում։ Արամ ջան, մենք այսօր խոսում ենք ապագայի կրթությունից։
Ձեր ցյունակներում հաճախ դուք անդրադառնում եք կրթական ոլորտի խնդիրներին, ներկայացնում եք աշխարհի կրթական, այսպես աշխարհի կրթական կենտրոնները, կոտրում եք դրանց հետ կապված շատ կարծրատիպեր ու միֆեր։ Իսկ ինչ կասեք Հայաստանի կրթական համակարգի մասին։ Ձեր դիտարկմամբ որ կայարանում է Հայաստանի կրթական գնացքը հիմա գտնվում։ Ես կասեի, որ գիտեք, Հայաստանի կրթական գնացքը մի քիչ նման է մեր մոնումենտում մնացած են խորթային տարիներից, բայց միջև հիմա աշխատող տարբեր են մանկական զվարճանքների, հա, այդ նույն ոճի մեջ պահպանվել է, աշխատում է զարմանալիորեն, այն նվազ, այն մինիմալ ծախսերի պարագային, որոնք կան եւ որոնք արվել են տարիների ընթացքում, այն կարողացել է պահպանել բավականին բարձր արդյունքներ։ Բարձր, գիտեք ինչ առումով, իսկապես Հայաստանում շատ ցածր է տոկոսը երեխաների, որոնք կրթությունից դուրս են մնացել, շատ ցածր է տոկոսը երեխաների, որոնք ընդհանրապես գրեթե չգիտեն, շատ ցածր է համատած այլ երկրների, որոնք ունեն մոտավորապես նույն ծախսը մի հոգու հաշվարկով կրթական գործընթացի վրա։ Եվ դա ուղղակի ուսուցիչների հերոսությունն է, եւ ես կարծում եմ, որ դա միայն է, միայն այդ մարդկանց անձնանվեր աշխատանքի արդյունքն է, որովհետեւ համակարգը տարիների ընթացքում այդ մարդկանց ոչ թողնել էլ խանգարել է, տանջել է փոխարեն աջակցի, շատ քիչ աջակցություն եղել, շատ մեծ պահանջներ են դրվել, անթադ մեղադրանքներ, մեղադրանքների վրա մեղադրանքներ, եւ կարծում եմ ժամանակն եկել, որպեսզի հոգատար հոր վերաբերմունքով բոլորս ներառակրթական իշխանությունները սկսեն կամաց-կամաց աճեցնել մեր կրթական համակարգը, տեսնելով այն ոչ թե որպես խնդիր, այլ որպես աճեցման ենթակա բույս, որը լավ հիմքեր ունի, լավ ձգտումներ ունի, բայց որին աջակցություն է պետք։ Ես այսպես կասեի։ Ամբողջությամբ համաձայն եմ, շատ հետաքրքիր նաև համեմատություն եղավ, երբ ծառը լավ է խնամում, ճիշտ ես խնամում, հոգատար ես լինում, սիրով ես լինում, ծառը քեզ լավ բույսեր է տալիս։ Ես միշտ նույնը ասել եմ նաև մեր ուսուցիչների մասին։ Եթե մենք մեր ուսուցիչների մասին լավ հոգտանանք, սիրենք նրանց, մեր ուշադրության կենտրոն լինեն, ապահովենք նրանց սոցիալական լավ ապրելու կարգավիճակը, ինչքան ավելի լավ կտա բույսեր։ Հակառակ պարագայում հիմա ստացվում է, կարծես մեր ուսուցիչները, ինչպես նաև դու ես նշում, ծաներ, այսպես ասած, իրավիճակում միշտ աշխատում են ամեն ինչ իրենցից խլելով փոխանցեն ապագա սերունդներին, համեմատության մեջ պտուղներին։ Արամ ջան, ինչ ես կարծում, մենք այս COVID-19-ը շատ անսպասելի եկավ, շատ-շատ բան փոխեց ոչ միայն ամբողջ աշխարհում, մարդկանց կյանքերում, եւ միանշանակ էական փոփոխություն բերեց կրթական աշխարհում։ Ինչպես եք կարծում, ինչպիսին կլինի այս կրթական COVID-ից հետո կրթական համակարգը, կամ գոնե ինչպիսի դասեր պիտի քաղենք։ Կարծում եմ, որ կրթական համակարգը շատ կտարբերվի։ Ինչու՞, որ ոչ միայն այն պատճառով, որ COVID-ը դեռ շարունակական է լինելու եւ դեռ երևի թե շոգքը COVID-ի եւ այն զգացողությունը, երբ որ քեզ կովրա հարցակում է այդ վիրուսը, որը արդեն կարող է COVID չկոչվել, դա կոչվել կարող սովորական գրիպ լինի, բայց մենք արդեն մի քիչ փոխվել ենք այդ ամենի վերաբերմամբ։ Եթե նախկինում մենք հանգիստ խղճով դպրոցները փակում էինք եւ երեխին ուղարկում ենք տուն, իսկ դա եղել է, լավ, COVID-ի նման 3 ամսով չի եղել, բայց երկու շաբաթով դպրոցները փակում էին եւ բոլորին ասում են, չեք գալիս դպրոց, դա եղել է, ես ինչ 3 տարի առաջ, 4 տարի առաջ։ Հոսքով այդ իրավիճակները արդեն այլ տեսանկյունից են դիտվելու։ Եթե երեխան հերավոր գյուղում է եւ ֆիզիկայի կամ մաթեմատիկայի ուսուցիչ չեն գտնում, այլ տեսանկյունից ենք հիմնանալու, մենք արդեն չենք նայելու, որ հնարավոր չէ այդ երեխայի համար ուսուցիչ գտնել, որովհետեւ ոչ ոք չի ուզում գնալ այդ գյուղում աշխատել։ Մենք նայում ենք, ինչ միջոցներ կարող ենք մենք իրարել, որպեսզի այդ երեխան կրթությունը ստանա։ Եվ այդ միջոցները կան, թե մենք չէ կարող մեզ ստել ու ասել, որ չկան։ Այդ երեխան այդ միջոցներով արդեն կրթության ստանալու փորձ ունի։ Այդ դա արդեն ուրիշ աշակերտ է։ Եվ կարծում եմ, որ շատ բաներ կրթության մեջ վերանայվեն աշխարհով մեկ։ Մի բան մի օրինակ բերեմ, բարձր որպես պատկերացնեք, ինչ վերագիտակցում է հիմա ընդհանուր հանրության մեջ կրթական տարբեր հարցերի շուրջ։ Ասենք, երբևէ չէ մենք մտածել ենք, որ կրթությունը միշտ թերավարի եղել։ Մենք մեզ ուղղակի ստել ենք, որովհետև գտեք ուսուցիչ, որևէ լուրջ առարկայի ուսուցիչ,
որը խոստանա երեխային տան ամբողջական ծրագրի գիտելիքները օգներ, որ ձևավորվի իր մոտ անհրաժեշտությունը առանց տնայինների։ Առանց երեխային տանը աշխատել պարտադրելու։ Անհնարին է։ Հիմա հարց, ինչու է պետք տնային, ինչ է տնային իր բնույթով։ Տնայինը դա առաջադրանք է, որ երեխանը վիճակի անել լրության մեջ ինքնուրույն կենտրոնանալու։ Ինչու դա հնարավոր չէ դասան, որտեղ հնարավոր չէ։ Որտեղ այդ աղմուկի, աղաղակի մեջ, անդադ խոսակցությունների, քաշքշոցի, Սարգիս նստի, Աննա լրիշ, եւ այլն, հնարավոր չէ աշխատել, հնարավոր չի սովորել, դա սովորել չի, դասանում կրթություն չի լինում, դասանում է շփում, քննարկում, բայց լուրջ կրթականություն կլինում է միայն այն ժամանակ, երբ մարդը կենտրոնանում եւ խորանում է նյութի մեջ, եւ ուղեղը սկսում է վերլուծել եւ ուղարկել դեպի երկարատև հիշողություն այն անհրաժեշտ հմտություններ գիտելիքներ, որ իրեն պետք է։ Այդ առանց գիտակցման խորը գիտակցման ուղղակի չի ուղարկվում, հասկանու՞մ եք, մնում է այս արագ հիշողության մեջ եւ այդտեղից է միանգամից կորում է։ Մենք այսպես ասեմ, գիտնականները սա վաղուց գիտեն, գրքերը դա նկարագրված է, բայց կրթական համակարգը աչքերը փակ կույր ասում էր մանտրայի նման կրկնում էր հին պատմությունը եւ ասում էր այսպես ավ լինելու, ինչ որտեղ արկեպ հնարավոր չի, հնարավոր չի, ինձ մի ասեք, որ հնարավոր, ոչ մի հնարավոր չի, մեկ էլ հոպ հնարավոր է, ինչու հնարավոր, որ ստիպեցին, ինչու ստիպեցին, որ վիրուս եկավ, նստեց գխներից ասած այսպես եք անելու հիմա, մենք էս սուսուփուս արեցինք ու հասկացանք, որ աշխատում է ժողովուրդ, աշխատում է, այո, սոցիալիզացիան կարևոր է, այո, խմբային աշխատանքը կարևոր է, այո, շփվելը շատ կարևոր է, բայց հիմա մեկ նորից մտածենք, լավ, այդ երեխի մենք թողում ենք շփվել դպրոցում, կոսիշ որ թուրք երեխին ասի, երեխի խոսած եք, ոչ, բոլորը վերան դա փակում են, իրենք գալիս են դպրոց, տանջվում են 5 րոպեներում, 10 րոպեներում, փորձում են շփվել, մենք ես դասանից վազացնելով, զանգը զնգացնելով ստիպում ենք չշփվել։ Արամ ջան, ներություն, որ ընդհատում եմ, նաև ծրագրային խնդիր է, չէ՞, որ ուսուցիչ ունի 45 րոպե եւ ծրագիր իր վրա դրված, որ նա պետք է հասցնի փոխանցել։ Ես խոսում եմ նաև հանրակրթական դպրոցների ուսուցիչների կյանքի մասին։ Այդ մարդը ոնց օրինակի համար վստահ եմ, որ շատ է ուզում շփվել, բայց նրան նաև ասում են, տես, այս ծրագիրը, այս ժամանակահատվածը, այս էլ քո գիրքը, այս էլ ինչ պիտի սովորես այսօր։ Ասեմ, որ ծրագիրը շատ ծանոթաբերնված է մեր, շատ ղեր ծանոթաբերնված է եւ անիմաստ ական ծանոթաբերնված։ Հիմա գիտեմ, որ բավականին գրվ է գնում նոր չափորոշչի շուրջ, ես ընդեղ իմ սեփական դիտարկումներ ունեմ լուրջ չափորոշչի որոշ կետերի վերաբերյալ, բայց ընդհանուր այնտեղ կան ճիշտ գաղափարներ, նրանալ իմ համոզմունքով թեթևացում ծրագրի։ Բայց ես կարող եմ ասել հետեւյալը. ունակ երեխաները ծրագիրի վիճակի են իրականացնել առանց մեծ լարվածության։ Միջակ երեխայի համար այն ոնց որ այդ որ ծայրահեղ լարվածության պարագայում իրատեսական է, այն երեխայի համար, որ դժվարություն ունի ինչ-ինչ պատճառներով, ընդ որում է դժվարություններից մեկը իր առավելությունն է, օրինակ որ դանդաղ մտածող է, իսկ դանդաղ մտածելը շատ մեծ առավելություն է, շակում է, դու շատ բան ես հասցնում դիտարկել, դու շատ բան ես հասցնում ոնց որ քննարկել մինչև ներքուս, չէ՞, լուսման կարա ոչ միշտ դանդաղ մտածելը վատ բան, բայց կրթության համար վատ բան է, շակվա դանդաղ մտածող երեխա ոչ ոք չի սիմուսիչներից, բոլորը են անդադ փորձում են շտապեցնել, ժամանակ չեն տալիս մտածել, այդ խեղճ երեխա մոտ ամեն ինչ փակվում է։ Եվ ուզում ասեմ, այդ տարատեսակությունը, տարբերակումը ներառյալ ամեն երեխայի համար սահմանել իր համար իրատեսական, խելացի, խելամիտ չափանիշներ կրթական, դա ամենակարևոր գործն է, որին մենք հիմա պետք է անդրադառնանք, կարծում եմ, հանրակրթության մեջ, որպեսզի երեխաները չկոտրվեն, որպեսզի իրենք չզզվեն, որովհետև զզված կոտրված երեխան արևը չի սովորի, միևնույնն է, չի սովորի, ինչքան ասում ես, հետո իրեն պարտադիր նպատակները, որ իրեն չզզվացնես, չէ, եթե դա է նպատակը, պետք է ուրեմն այդ դեղը, գիտելիք ասածը, որ դու իրեն անդրադառնում ես, անհամեմատական ինքը չզզվի, այ դա ինչպես անես, ինչպես դա կազմակերպես, ոնց հանես, որ տաբեր երեխեքը տաբեր տեմպով կարողանան գնան։ Այս հարցին է պիկրտությունը կարողանա պատասխանել, որտեղ նախկինում հանրակրթությունը միտված էր նրան, որպեսզի տարբեր դասերի համար, հանրության տարբեր շերտերի համար մարդիկ սարքի պատրաստի, բանվորներ էր պետք, սևագործել էր պետք, գիտնականներ էր պետք, բոլորը պետք էին։ Հիմա ժամանակները փոխվել են, հիմա շուտով բանվորներ պետք չեն գալու, շուտով գյուղացիներ պետք չեն գալու, մենք պետք են գալու
բազմաթիվ բարդ ընդմիջներով ոչ թված մարդիկ, իսկ դա նշանակում է, որ մենք արդեն այլևս իրավունք չունենք խոտան ունենալ կրթական, իրավունք չունենք ինչ որ երեխային մոռանալ համակարգի մեջ, վրան խաչ դնել, ասել դե այս երեխանը մի կեր գլորելով հանենք, թող ավարտի գնա, որովհետև ինքը գնաց, ինքը համադրելու է սոցիալական խնդիրների խումբը, նա դառնալու է մեր բոլորիս համար բեռ, ավելով իր վրա հիմա մի քիչ ավելի շատ ջանք ծախսենք, քանի դեռ նա զարգացման փուլում է եւ ի վիճակի ենք իրեն օգնել, որպեսզի վաղը իր վրա տասնապատիկ ավել չծախսենք, որպեսզի ընդհանրապես պահենք իրեն արդարադատության դաշտում, որ չգնա դառնա հանցագործ, թե այլ միջոց չունենա գումար վաստակի, ուրեմն իր սոցիալական նպաստակ, որ ինքը չգնա չգողանա, չկողոպտի։ Մենք դա հասկանում ենք, որ հանրակրթության առջև այսպիսի հարցեր են դրված, հանրակրթության առջև դրված է այսօր ապագայի հասարակության հանցանքների տոկոսի խնդիրը, ապահովության խնդիրը, զարգացման խնդիրը, այդ բոլոր խնդիրները այսօր հանրակրթությունը պետք է չլուծեց, վաղը մենք կործանվելու ենք։ Ուտա այսպես ասեմ, դա արդեն բան չէ, որ ասես կարողա լինի այսպես, կարողա լինի դա վարկածների դաշտ չի, դա հստակ հասկանալի իրավիճակ է, որին մենք պետք է արձագանքենք։ Արամ ջան, հետաքրքիր շատ զրույց է, ես մի հետաքրքիր հարց տամ։ Օրինակ, երեխան 12 տարի գնում է դպրոց Հայաստանի Հանրապետությունում, ինձ հետաքրքիր է, օրինակ, քո կարծիքով կուզեի քո տեսանկյունը լսել, օրինակ մեր երեխաները պետք է հայրենասեր լինեն, այսինքն դպրոցը պետք է նրանց սովորեցնի հայրենասիրությունը, պետք է դպրոցը նրանց սովորեցնի մի քանի անգլերեն տերմիններ կասեմ, բայց նրանք միջազգայինորեն բոլորին հայտնի են, օրինակ կրեատիվություն։ Իսկ ով է ասել, օրինակ, այսօր ո՞րն է ավելի կարևոր, գրագիտությունը թե կրեատիվությունը, կամ այս երկուսը գուցե պիտի անպայման զուգահեռ զարգանան, որպեսզի ճիշտ տեղ հասնի երեխան, շփումներ, networking, problemների լուծելու հմտություն, problem solving, այդ նմանատիպ հմտություններ դպրոցը պարտավոր է փոխանցել երեխային։ Կարծում եմ, որ ամբողջ ցանկին էլ պիտի պատասխանա միաշանակ այո, դպրոցը պարտավոր է փոխանցել այն բոլոր հմտությունները, որը պահանջում է հասարակությունը, դրանք հստակ փաստաթղթագրված են, դրանց մասին հայտնի է, դրանք գաղտնիք չեն, դպրոցը պետք է ներառի դա իր ծրագրի մեջ եւ հնարավորինս սովորեցնի։ Մենք պետք է մոռանանք, որ ինչպես նախկինում մենք ենթադրում ենք, որ դպրոցից հետո մարդը դեռ 5 տարի պետք է էլի ինչ-որ կրթություն ստանա, եւ հետո նոր միայն, ինչպես սկզբում ասացի, հետո միայն նոր մտնի ինչ-որ կյանք, այդպես չի լինում արդեն, դա հեքիաթ է։ Բոլոր շրջանավարտները դպրոցների միանգամից սկսում են փնտրել աշխատանք, շատերը, անակ մեր դպրոցի շրջանավարտների 70%-ից ավելը առաջին կուրսից հետո արդեն աշխատանքային փորձ ունեն, եւ իրենց հիմնական մասը իրականում արդեն հիմնական աշխատանքի վրա է։ Դա պատահական չի, իրենք ուզում են լինել անկախ, ժամանակից երիտասարդությունը պատրաստ չէ սпасել եւս 20 տարի, որ հասնի ինչ-որ բարոյական բարիկների մի ինչ-որ մակարդակի, իրենք ուզում են այսօր արդեն ամեն ինչ ունենալ, եւ գիտակցումը դրա ճանապարհ աշխատանքն է։ Իրենք չեն կարող սпасել, ծնողներին ինձ համար մի բան կանեն, այլևս նման մտահոգություն չկա երեխաների աշակերտ ու երիտասարդներում, դա շատ լավ է, բայց դա դրան պետք է արձագանքի դպրոցը, եթե աշակերտը դպրոցում չի ստանում այդ հմտությունը, այն դպրոցից խուսափում է, որովհետեւ երիտասարդները ի տարբերություն մեզ չունեն անցյալ, իրենց անցյալը շատ կարճ է, իրենց ապագան է շատ մեծ, իրենց ամբողջ հոգեբանական կառուցվածքը միտված է դեպի ապագան, եւ իրենք այդ ապագան շատ սուր զգում են ի տարբերություն մեզ։ Մենք շատ բաներ անդադ գնում ենք անցյալից ենք պեղում բերում, գաղափարներ, մտքեր, կանխատեսումներ, երներով են նախկին փորձ, իրենք դա չունեն, իրենց միակ փորձը մեր փորձն է, որ իրենք սահմանափակ են վստահում, որ տեսնում մենք ենք անել, ոնց որ լապետություն չենք սարքել, ենք անել կայացած մարդիկ չենք, եթե գլոբալ նայենք, էլի ուրեմն իրենք պետք է այլ ճանապարհ ընտրեն, իրենց արժե շատ դժվար ընտրություններ են դրած, եւ իրենց պետք է տալ այն, ինչ որ իրենք ուզում են այսօր, իսկ իրենք ուզում են, իրենք պահանջում են, իրենց սովորեցնեն օգտակար լինել, լավ աշխատել, հմուտ լինել բանակցությունների ժամանակ, հասկանալ առուծախը ոնց է լինում, շատ բաներ, որոնք եթե դու դպրոցում չսովորես, այդ մարդը երբ սովորի, համասարանն է սովորեցնելու, ոչ, չի սովորեցնելու։ Հենց դրան էլ վերաբերվելու, շատ հետաքրքիր դիտարկում արեցիք, դրան կուզեի անարան, ասում է հաճախ երեխայի հետ խոսելուց հիշի, որ դու նրա տեղում եղել ես, իսկ նա քանում դեռ չի եղել։ Այո, հիմա ուզում եմ մի օրինակ բերել, ներություն եմ խնդրում, եթե հանգարց օրինակը սկոպիտ են, չի, բայց բերեմ այս օրինակը, տեսեք, ես ենք երկու երեխա, որը անցնում է կրթական խողովակով,
Մի երեխային համակարգը ասում է, որ լավ սովորի, կարմիր դիպլոմով ավարտի, հետո էլ բուհում լավ սովորի, ամբողջ կյանքը տենց լավ սովորի, որովհետև նաև կան տիտղոսներ, այսպես ասած կարմիր դիպլոմի տիտղոսը, այդ երեխան էլ հավատալով համակարգին, վստահելով, սովորում, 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 հա, սենց սաղ հնարավոր փուլերով անցնում, հա, այդ դիպլոմն է վերցանում, հա, ու դուրս է գալիս շուկա, ու մեկ էլ բախվում է իրականության հետ։ Ինչ գործատուն օրինակ վերեմ, ասում է, ներողություն, բայց այդ կարմիր դիպլոմը ինձ բան չի ասում, քանի դեռ չկան հմտություններ, գիտելիքներ, կարողություն գործանելու եւ այլն։ Եվ հակառակը, օրինակ, նաև տղա ու աղջիկ հարաբերությունով վերեմ, քանի որ Հայաստանում տոկոսային հարաբերակցությամբ մոտավորապես 70%-ով ավելի լավ սովորում են աղջիկները, 69-70%-ով։ Հիմա հակառակ հարաբերակցությունը վերեմ, օրինակ, ընդդեմ կարմիր դիպլոմով այդ աղջիկներ։ Հիմա տղան, որը շատ ավելի վատ է սովորում, Բաքում էլ չարություններ է շատ հաճախանում, ընգնում է կռիվների մեջ եւ կամաց-կամաց զարգացնում է օրինակ պրոբլեմներ լուծելու հմտությունը, problem solving հմտությունը։ Հետո էլ ընդունվում է բուհ ու բուհում էլ դասի չի նստում, փախնում է, գնում է այս համասան, այն համասան, այս աղջիկը հետ է ցան ու սկսում է զարգացնել networking հմտությունը, կապեր հաստատելու հմտությունը։ Մեկ էլ գալիս է կյանքի մի հատ կետում, այն կարմիր դիպլոմով նստած ունեցած մարդը ամբողջ կյանքը համակարգին վստահած է, օրինակ տանն է, իսկ այն մյուսը, օրինակ, ազգային ժողովում։ Հիմա օրինակ է։ Ես միաբանը չպետք է ասեր, մեր ազգային ժողովը շատ լավ կրթված մարդիկ են նստած։ Չէ, ես որպես օրինակ եմ բերում, գոնե մինչ այդ նախին ազգային ժողովում հաստատ կարող եմ ասել, որ շատ կրթված եւ գրագետ մարդիկ։ Հիմա հասկանամ, լավ, երեխան ինչին կամ մենք որպես հասարակություն, որպես քաղաքականություն մշակողներ, մենք դասեր քաղում ենք կյանքից։ Փաստորեն կան ինչ որ հմտություններ, որոնք ավելի լավ են օգնում մարդուն սոցիալապես կայանալու, քան կարմիր դիպլոմ գիտելիքը։ Ես մի օրինակ բերեմ, հետո այդ մտքի մասին շատ փորձեմ կարճ խոսել։ Դες դու սկսում ասացի հեծանվի գաղափարի մասին, որ հեծանիվ քշեր սովորեցնելու փոխարեն սկսում ենք տեսություն պատմել եւ այլն։ Բայց ես մի հատ ուրիշ հարց տամ։ Պատկերացնում ես ստում ես օթանա, մեկ էլ ասում են այդ օթաչուն, ոնց ընկերի հետ կողքը նստես սովորելա օթանավ քշել։ Դենց ծերի հետ։ Կթռնես թե չես թռնի։ Հարցն էնա, որ կրթական համակարգը ավելի օթանավ է, քան հեծանիվ, եւ այն հմտությունները, որ մենք մարդուց պահանջում ենք կյանքում, իրենք ավելի շատ նման են այդ օթաչուի հմտություններին, քան հեծանիվ քշողի։ Հեծանիվ քշողը իր ճանապարհը կգտնի, հա, կգնա այնտեղ բանվորություն կանի։ Այ օթանավ քշող եմ ես պետք։ Իսկ օթանավ քշողի համար պետք է որպեսզի ամեն դեպքում մարդու մոտ լինի պոտենցիալ։ Ես շատ եմ տեսել երիտասարդներ, որոնք այդպես ձեռի հետ բակում կրվելով problem solving-ի հմտություններ են զարգացրել, բայց դասերից փախել են եւ այլն։ Իրենք միշտ ունենում են զարգացման մի ինչ-որ մակարդակ, որից հետո իրենց արդեն չի հաջող։ Չի հաջող ավելի վեր թռչել, որովհետեւ այն հմտությունները մտայնային հմտությունները, որոնք տալիս է դպրոցը կամ համալսարանը, հնարավոր չէ բակում ձեռք բերել, ինչքան ուզենաս։ Եվ իհարկե, ասածս շատ պարզ է, եւ ես հասկանում եմ, ինչու եթե գուցե ծայրահեղությունը պետք, լավագույնը այդ երկուսի համադրումն է։ Այո, դու պետք է երեխաներ միշտ դրտես իրենց ջանքի առավելագույնին չափ կարողանան հասնել հաջողությունների կրթության մեջ։ Կարմիր դիպլոմ բան օրինակ ես չեմ սիրում, եւ ես ինքս գերազանցիկ լինելով միշտ եմ տարապում եմ գերազանցիկի բարդությից, եւ միշտ երեխաներին ասում եմ հանկարծ նման ճանապարհով չգնաք։ Բայց մյուս կողմից ես շատ եմ գնահատում կրթված մարդկանց եւ գիտակցում եմ եւ միշտ կընտրեմ աշխատանքի կամ գործի առումով կամ համատեղ գործունեության առումով մարդու, որը ունի այդ կրթության զգացողությունը, բայց դրա հետ մեկտեղ իհարկե պետք է ցանկացած երեխային տալ մաքսիմալ հնարավորություն ձևավորել այդ մնացած հմտությունները։ Եվ ասեմ ինչպես։ Իմ խոր համոզմունքով դպրոցը պիտի լինի բարդ տեղ։ Երբ որ ծնողները փնտրում են լավ դպրոց, այն նորմալ երեխու կյանքը այնտեղ հեշտ լինի, որ երեխը չկրվեն, բոլորը ասես բարի բաներ լինեն, այսպիսի ժպտադեմ, մեջքներին թևեր, այսպիսի չքնաղ էակներ եւ այլն, էլֆեր։ Դա ամենամեծ խանը, որ կարելի է ծնողը կարող է իրեն թույլ տալ։ Երեխան պետք է դպրոցում տարապի։
որտեղ տարապանքներով է որ ձևավորում են բոլոր հատկանիշների մարդկան ու իրենք պետք լինեն կյանքում։ Տարապել նշանակում է դժվարությունների հանդիպել, նշանակում է այո ընդհարումների, այո տարբեր բարդ պրոբլեմներ լուծելու, շատ հաճախ ինքնուրույն, որտեղ չգիտես ու վստահես եւ այլն։ Այո, դա պետք է լինի։ Իհարկե դպրոցը պետք է տեր կանգնի այդ երեխան, իհարկե պետք է տա այնպիսի ստրեսի մակարդակ, որ երեխան դիմանա չկոտրվի, հոգեբանորեն չգճվի։ Բայց առանց դժվարությունների չի լինում ոչ արժանապատվարք, ոչ հայրենասիրություն։ Ու մենք տեսնում ենք շատ վառ, որ իրական հայրենասերը, իրական պատերազմի ժամանակ կրողները, այդ մեր ասած անկիրտ երեխեքն են, որոնք այնքան էլ լավ դպրոցներում չեն սովորել։ Բայց որոնք այդ զգացողությունը, որ վախենալու բան չկա, պետք է գնալ ու գործ անել, իրանց մեջ նստած է։ Եվ այդ տեսակը մենք պետք է ձևավորենք դպրոցում։ Իսկ դաշնակը չի կարելի դպրոցում այնպես ստերիլ միջավայր։ Պետք է դպրոցները լինեն իրական կյանքի նման հաստատություններ։ Արամ ջան, ներողություն եմ խնդրում, որ անդադում եմ։ Ես մեր հետևորդներից շատերը անընդհատ գրում են եւ ուզում են անպայման լսել քո կարծիքը քրթական այս նոր չափորոշիչների վերաբերյալ։ Ես հասկանում եմ, սա լայն թեմա է, ուզում եի առանձնապես չանրադառնալ, բայց դու կարող ես այնուամենայնիվ կարճ, այսպես ասած, մեկնաբանել այդ ամենը ձեր քո կարծիքով։ Ես կասեմ, որ դա լավ սկիզբ է այդ չափորոշիչը։ Իմ տեսակետից այնտեղ որոշ աշխատանքի կարիք ունի, որոշ բացեր կան, որոնք պետք է լրացվեն։ Ինձ մտահոգում են որոշ կարևոր կետերի բացակայություն, այնտեղ օրինակ հայրենասիրության այնտեղ անդրադարձը շատ թեթև է արված եւ աննշան, եւ ընդհանրապես փաստաթուղթը մի քիչ այսպես ասեմ, լավ մշակված փաստաթղթի տպավորություն չի թողնում, բայց դե մյուս կողմից հենց դրա պատճառով էլ կոչվում է սևագիր, դրա պատճառով է դրված է հանրային քննարկման։ Ես միակ բանը, որ կարող եմ ասել, հա, մեջը կա բազմաթիվ դրական բաներ, շատ ես դա էլ պետք է խոստովանեմ, եւ դեռ երևում է նաեւ փորձագետների ազդեցությունը, որոնք հրավիրվել էին որպես խորհրդային խորհուրդներ, համանաբար ճիշտ խորհուրդներ են տվել, հավանաբար համոզված եմ, որ ճիշտ են, որտեղ ես մեր թիմից նաեւ կային մարդիկ, որոնք մասնակցել են աշխատանքներին, ես պատկերացնում եմ ինչպես է ընթացել, ընդհանուր չնայած այնտեղ գաղտնիության պայմանագիրը այս մանրուկները չգիտեմ, բայց ամեն դեպքում այստեղ հանրության ես կոչ կտանեմ միանալ այդ քննարկման։ Ես արդեն Facebook-ում եմ գրել, հիմա բոլորին նորից կասեմ։ Ձեր կարծիքները գրեք, ձեր առաջարկները գրեք։ Այս փաստաթուղթը դեռ պետք է անցնի խորհրդարանով։ Դեռ պետք է փուլերով անցնի, որովհետև այն հաստատվում է բարձր մակարդակի վրա։ Եվ ես կարևորում եմ, որպեսզի այդ process-ում լինի հնարավորինս մեծ մասնակցություն։ Արամ ջան, ի՞նչ ես կարծում, ապագայի կրթությունը լինելու է հանուն տեխնոլոգիաների զարգացման, թե տեխնոլոգիաների զարգացումը հանուն ապագայի կրթության։ Դա շատ բարդ հարց է, ես ընդհանրապես համարում եմ, որ ապագայի կրթությունը տեխնոլոգիաների հետ քիչ առնչություն է ունենալու, այն առումով, որ այո, նա այն օգտագործելու է տեխնոլոգիան, ինչպես միշտ օգտագործել, ասեմ, որ կրթությունը միշտ բոլոր դարերում, բացի 20-րդ դարից, օգտագործել է տեխնոլոգիայի ամենավերջին ձեռքբերումները։ 20-րդ դարում ոչ ամենուրեք։ Դե որովհետև 20-րդ դարում այնքան լայն դարձան կրթական համակարգերը, որ արդեն ֆիզիկապես իրենց փոփոխությունների տեմպը դանդաղեց եւ իրենց շատ դժվար էր տեխնոլոգիաները կիրառել, բայց խորթային օրինակ համակարգը շատ ակտիվ, շատ ագրեսիվ փորձում էր ներդնել տեխնոլոգիաներ նաեւ հանրակրթության մեջ։ Բայց իմ համոզմունքով ապագայի մարդը կրեատիվ, հետաքրքիր անձնավորություն է, որը լայնախոհ է եւ փոփոխական միջավայրում ի վիճակի է կողնորոշվել, արագ արձագանքել նոր իրողություններին, բան իսկ դրա համար շատ ավելի լայն կրթություն է պետք, քան տեխնոլոգիական, շատ ավելի լայն աշխարհը հայացք է պետք։ Ես կարծում եմ եւ ակնկալում եմ, որ կրթական համակարգ վերադառնա փիլիսոփայությունը, այն արդեն վերադառնում է բնագիտություն, արդեն այդ process-ը սկսել է շատ ակտիվ, որտեղ բնագիտությունը ոնց որ փիլիսոփաների ուղղման կարիք է զգում, բայց նաև կվերադառնա, որտեղ այնտեղ ֆունդամենտալ հարցեր կան, օրինակ մենք եկել հասել ենք նրան, որ արդեն կարող են գեները խմբագրել, եւ մենք փիլիսոփական խնդիրների առջև ենք կանգնել, արդյոք դա կարելի է թե չի կարելի, արդյոք դա հետևանքն ինչպեսին կլինի։ Պետք է դամենը գիտակցել։ Այն նույն գիտակցման process-ը ամենուրեք է հիմա լինելու, եւ պետք են գիտակցող մարդիկ, այդ մարդկանց տեսակը ամենապահանջվածը կրնի ապագայում։ Այո։ Արամ ջան, հարցնում են 12 ամյա կրթությունը
պետք է թե լավ պետք է վերադառնալ ձեր կարծիքով տասամյակերտության։ Գիտեք, ես կարծում եմ, որ կարևոր չէ մենք ինչպես ենք կոչում այն կրթական հաստատությունը, որտեղ կրթվում է երիտասարդը։ 16-ամյա երիտասարդը, եթե ընդամ 18-ամյա ավարտել 17-ամյա համարվել համալսարան, նա շարունակում է կրթվել։ Հիմա կոչվում է դա համալսարան, դա կոչվում է ավագ դպրոց, ինչ տարբերություն, դառնում ինչ է փոխվում։ Ընդամենը պետք է նաև փաստել, որ 17 տարեկան երիտասարդը դեռ հոգեբանորեն բավականին չկայացած անձնավորություն է եւ իրեն աջակցություն է պետք, եթե դպրոցական միջավայրը իմ տեսակետից իմ փորձից ելնելով շատ ավելի լավ միջավայր է դիտասարդներ, քան համասարանականը, որտեղ շատ ավելի ազատական վիճակ է, շատ ավելի բանը մարդիկ թողած են ինքն իրենց հույսին, ինքն իրենց եւ այնտեղ ավելի հասուն մարդկանց միջավայր իրականում համասարանը։ Ասեմ նաեւ, որ խորթային տարիներին, որոնց շատ հաճախ ոնց որ վերում են որպես օրինակ, որ 10 տարի երբ 10-ամյա երբ մենք ամեն ինչ հաջողում էինք, եկեք հիշենք, որ ես ինքս եմ հանձնել խորթային տարիներին քնություն, ընդվել եմ սովետականության ժամանակվա ամենապահանջկոտ բուհերից մեկը, եւ ես լավ պարապել եմ։ Իմ դպրոցական դասագրքային գիտելիքները հնարավոր չէին, որ բավարար լինեին բուհերի 90% ընդունվելու համար։ Մենք բոլորը ստիպված էինք, բացի ամենա այսպես դռնաբաց բուհերը, որտեղ համարյա մրցույթ չկար, նույնակ մանկավարժական։ Ամենուրեք ուս աշակերտները ավարտելով դպրոցը ստիպված էին մի ինչ-որ նաև տարածություն գնալ ինքնուրույն, միշտ ու ընդունվել։ Հիմա գաղափարն այն է, որ չունենանք այդ բանը, բացը, այդ անդունդը, ունենանք անընդհատ կրթական գործընթաց, ավելին ամենաարդյունավետ երեխաների, որոնք պատրաստ են, ասենք 16-17 տարեկանում արդեն բուհական մակարդակի գիտելիքներ ունենալ, հնարավորություն տանք դպրոցում այդ ծրագիրը իրականացնել, ստանալ կրեդիտներ եւ մտնել բուհ արդեն ավելի բարդ գիտելիքներ ստանալու համար։ Մենք իրաց ավելի մեծ արագացում ենք ստանում տալիս, այդ ճկունությունը կարողանում է դպրոցը ապավել, բուհը ճկունությունը չի կարողանա ապավել։ Ուզում ասեմ, այս տեսակի մտորումներից ելնելով, ուղղակի պարզապես ասեմ, պետք չի տարիների քանակը հաշվել։ Դա չի կարևոր։ Կարևորն այն է, որ կրթության անընդհատությունը կլինի ապագայի մարդկանց հիմնական ճանապարհը։ Ավելի ու ավելի քիչ մարդիկ կմնան կրթությունից դուրս, ավելի ու ավելի շատ մարդիկ կստանան դպրոցական, հետո ինչ որ տեսակի բարձրագույն կրթություն, եւ հետո անընդհատ կսովորեն իրենց կյանքում անընդհատ վերադառնալով կրթական համակարգեր։ Հիմա բուհերից շատերը աշխարհում եք ակտիվորեն online-ում են արդեն հասուն մարդկանց համար նախատեսված ծրագրերը, հատվածային ծրագրերը, այս քանակը արդեն շատացել է, եւ բուհերի զգալի մասը, ասենք իրենց կեսը ուսանողների, դա 30-ից անց մարդիկ են, որոնք եկել են վերադարձել են կրթական համակարգ վերստին գիտելիք ստանալու։ Դա է մեր ապագան, ցկյանս կրթություն։ Արամ ջան, եւ վերջին հարցս, չնայած չեմ ուզում ասել վերջին, որովհետեւ անդադ ուզում եմ շփվել, լսել քեզ, սակայն մենք նաեւ այլ հյուրեր ունենք եւ պետք է շարունակենք հարցումը, բայց ունեմ վերջի հարցը։ Ինձ երբ որ հարցնում են եւ շատ հաճախ են հարցնում, այ օրինակ ինչպիսի բարեփոխումներ կուզեիր դու անել կրթական համակարգում, ես միշտ ասում եմ, որ իմ խորին համոզմամբ մեր կրթական համակարգին բարեփոխումներ պետք չեն։ Մեզ պետք է ամբողջությամբ նոր կրթական համակարգ։ Ես չեմ հավատում, որ կարելի է անընդհատ այդ լեկոպլաստիրը կպցնելով բուժել այնպես ինչ որ համակարգ ունենալ։ Հիմա եթե դու լինեիր կրթական քաղաքականություն մշակող, 5 քայլ կարող ես ասել, որոնք կանեիր, որոնք կարող էին փոխել եւ բերել ապագայի կրթության կրթական համակարգի։ Գիտես, պիտի հակադրվեմ մի քիչ։ Ես մի անգամ այսպես ստացվեց, որ համատեղ ելույթ ունենք ֆիլմի շատ հայտնի գիտնական կրթության ոլորտի ականավոր գործիչ Պասիս Ալբերգի հետ, եւ այսպես կանգնած զրուցում ենք տարբեր հարցերի շուրջ, եւ նաեւ անդրադարձանք իր պատկերացմամբ ամենակոպից խաների, որոնք գործում են այն երկրները, որոնք գնում են կրթական բարեփոխումների ճանապարհով եւ արդյունքում ոչինչի չեն հասնում։ Իրական դա ինքն է, դրա մասին ինքը գիրք ունի գրած, որ շատ տակիր գիրք է, եւ ասեմ, որ այն երկրները, որոնք որոշում են օրինակ, որ պետք է հրաժարվել ուսուցիչներից, որոնք վատն են, եւ նրանց փոխարեն գտնել ուսուցիչներ, որոնք լավն են, օրինակ համարելով իրենց ուսուցիչները վատն են,
այդ երկրները միշտ կործանվում են իրենց քրթական բարեփոխումների մեջ։ Այն երկրները, որոնք փորձում են շատ արագ փոփոխություն անել, օրինակ մենք հիմա դա ենք փորձում անել, այդտեղ իրենց իդեպ անդրադառնալով չափորոշչին, դա պետք է ասեմ, որ ամենամեծ վտանգներից մեկը, որ կանգնած է մեր այս քրթական բարեփոխման ճանապարհին, դա այն է, որ այդ չափորոշիչը իրականացնող ուսուցիչների քանակը ի վիճակի լինի, այդ չափորոշիչը ի վիճակի են իրականացնել Հայաստանում շատ քիչ ուսուցիչներ, այն դեռ մարսելու կարիք ունի, իսկ դա ժամանակ է պահանջում, դա լուրջ աշխատանք է պահանջում, այդ ամենը արագ հնարավոր չի անել։ Եվ դա էլ է Պասիս Ալբերգի մտքերից մեկը, որ շատ վտանգավոր է գրել, որտեղ ցանկացած երկիր կարող է վերցնել շատ լավ չափորոշիչ, որը գրված է թղթի վրա եւ փորձել ներդնել։ Փորձը ցույց տալիս, որ դեպի 90%-ում դա տապալվում է։ Հենց այն պատճառով ուսուցիչներն ողակի դրան պատրաստ չեն։ Ռոսկոպ ին պատկերացմամբ եւ երրորդ բանը շատ կարեւոր, դա այն է, որ կրթական լավ կրթական համակարգը պետք է լինի ուսուցչակենտրոն։ Ուսուցչին համակարգը պետք է վստահի, ցանկացած համակարգ, որ կառուցված է ուսուցչի վերահսկելու, ճշելու, պարտադրելու վրա կործանվում է, գնում է դեպի վատթարացում եւ գնալով դադարում է արդյունավետ լինել։ Բայց դրա մեկտեղ պետք է լինի վերահսկողություն, բայց այդ վերահսկողությունը պետք է լինի օգնության միտումով, աջակցության միտումով, ոչ թե պատժելու, ճշելու եւ տեղը դնելու։ Այ ես կանեի հետեւյալը, օրինակ 5-ը, առաջինը, մեծ շեշտ կդնեի ուսուցիչների զարգացման ծրագրերի վրա, մեծ, շատ մեծ, աշխատեի ուսուցիչների հետ, որպեսզի իրենք ոչ թե տեսականորեն, այլ իրենց առօրյայում կիրառեին այդ իրենց ձեռքբերած հմտությունները եւ ամրապնդեին դրանք։ Կանեի ամեն բան, որպեսզի ուսուցիչների մոտ ձևավորվեր վերլուծական մոտեցումների սեփական փորձի նկատմամբ եւ իրենք սկսեին ինքնավերլուծմամբ զբաղվել եւ ստեղծեի ընկերային համագործակցության միջավայրուսիչների մեջ, որ իրենք բաց լինեն մեկի մյուսի խորհուրդների նկատմամբ, աջակցության, դասալուսումներ, փոխադարձ բան։ Այդ ուղղությամբ արդեն շատ աշխատանք տարվում է, բայց հիմնականում դա արվում է տարատեսակ կառույցների կողմից, օրինակ պարադիգման է ինչ որ բան անում, այդն է ինչ որ բան անում, մենք ինչ որ փորձում ենք այդ ուղղությամբ աշխատել, բայց դա պետք է լինի պետական քաղաքականություն, դա չի կարող լինել մի քանի կառույցների ջանք միայն։ Եթե դա լինի, դա կնյա լավագույն հիմքը։ Դրա հիման վրա հնարավոր է ժամանակի ընթացքում ստանալով ավելի արդյունավետ ուսուցչական աշխատանք, բարձրացնել աշխատավարձները, վերանայել աշխատավարձները, դա շատ կարևոր երկրորդ փուլն է ֆինանսավորման բարելավումը կրթության մեջ, եւ դրան զուգահեռ կարելի է կամաց-կամաց ելնելով իրական կրթական փորձից գրել նոր չափորոշիչներ։ Չափորոշիչը չի կարող ներ օթում գրած, այն չի կարող ներ եվրոպական խորհրդատուների մեզ նվիրած բարատ, այն կարող է լինել միայն մեր փորձից ձևավորված նոր զարգացման ծրագիր, որին մենք բոլորս պատրաստ ենք, որի շուրջ ունենք համաձայնություն, որտեղ գիտենք ինչպես ենք դա անելու, գիտենք որտեղից է դա բխում եւ ուր է մեզ տանում մեր երկար ճանապարհի վրա։ Դա պիտի լինի մեր ճանապարհը, մեր ասած մեր կրթական մարդկանց, կրթության մարդկանց ընտրած ճանապարհը։ Սա իմ խորը համոզմունքն է, երևի ես 3 հետով սա ամփոփեմ, որտեղ նաեւ գիտեմ, որ ժամանակը սուղ է։ Արամ ջան, շատ շնորհակալություն, եւս մեկ անգամ ամրապնդեցի իր այն թեզը, որը ես անընդհատ արդեն այս 9-րդ հենց կրթությունը ներսից հաղորդման նպատակը հենց դա է իրականում, որպեսզի կարողանանք բարձրաձայնել խնդիրները, որոնք կան մեր կրթության ներսում, իրական իմպլեմենտատորի եւ սպառողի աչքերով, եւ այո, համարյա բոլոր եթերների ժամանակ ես նշում եմ, որ ուսուցիչը կանգնած է երկրի զարգացման առանցքում, եւ նա դա եւ մենք դա պետք է հասկանանք, ընկալենք, կենտրոնանանք, եւ անցած հաղորդման ժամանակ ասում է, որ ուսուցիչը կազմում է Հայաստանի Հանրապետության բնակչության 1.2%-ը, եւ մենք դի բոլոր ջանքերը դնենք, որովհետեւ այդ 1.2%-ը պատրաստում է մի ամբողջ հասարակություն։ Արամ ջան, շատ շնորհակալ եմ քեզնի, շնորհակալ եմ քո ժամանակի համար, շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար։ Մենք վստահ ենք դեռ առիթներ կունենանք բազմաթիվ թեմաների շուրջ զրուցելու, կամ գուցե մի առանձին թեմա կներ իրենք այս չափորոշիչներին։ Արամ ջան, առողջ եղեք, շնորհակալություն։ Փոխադարձ, առողջ եղեք, լավ եղեք, բոլորին հաջողություն։ Ցտեսություն։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր զրույց էր, ինչպես միշտ Արամի հետ, եւ անսպառ կարելի է լսել Արամին խոսել։ Եվ ինչպես ասեցի, Արամը միշտ կրթությունը իր ներսով անցկացնում եւ փոխանցում է սերունդներին, ինչ միշտ ինձ դուր է գալիս։ Իմ հաջորդ հյուրը լինելու է շնորհիդ նորից շատ հետաքրքիր մի մարդ, ում հետ մենք միասին կքննարկենք թեման, որպես այդպեսին կլինի ապագայի դպրոցն ու առարկաները։ Ես ուզում եմ, որպեսզի հիմա մենք միանանք
Արեգնազան կրթահամալիրի համահիմնադիր եւ մանկավարժ Արա Թայանին Ահա Բարև ձեզ Արա Բարև ձեզ Ինչպե՞ս եք հուսով եմ առողջ եք լավ եք Առողջ եմ լավ եմ առանց Յուքոմի այնպես որ հեռախոսով եմ ձեզ հետ շփվում բայց իմնալուն չի խանգարում Ամենա բոլորի մոտ ամենաշատ շոշափող խնդիրը հենց դա է, որ ինտերնետ չկա, հեռուստացույց չկա եւ կարծես Յուքոմի մոտ լուրջ խնդիրներ են։ Արա, նախ շատ շնորհակալություն եմ հայտնում ձեզ ժամանակ գտնելու եւ մեզ միանալու համար։ Կրթությունը ներսից հարթակի 9-րդ թողարկումն է, մենք այսօր խոսում ենք ապագայի դպրոց հասկացողության մասին, խոսում ենք ապագայի առարկաներ, ապագայի երեխաներ եւ արիքնազան դպրոցը, որը շատ տարբերվում է եւ շատ հայտնի է իր առաջադեմ մտածելակերպով եւ անընդհատ ապագայի քաղաքացի պատրաստելու գաղափարով օրինակ մեր չափորոշիչներից մեկում այսօր հենց նշվում է որ մինչեւ 5-րդ դասարան պիտի գնահատական չլինի ես գիտեմ որ ձեր դպրոցում երևի միշտ է այդպես եղել որ նախնական տարական դասարաններում գնահատական չկա եւ կարծես դա լսեցի Այո, ես լսեցի, որ այստեղ շատ հետաքրքիր զուգահեռներ կան։ Ինչ է կարծում, ինչպիսին է լինելու ապագայի դպրոցն ու ընդհանրապես ապագայի դասարանները, ինչպիսին պիտի լինեն։ Ինչպիսին պիտի լինեն, որովհետև ինչպիսին է լինելու, դա միշտ չի, որ համապատասխանում է դրան, ինչպիսին պիտի լինեն, բայց պիտի բոլորս կարծում եմ, բոլորս փորձենք կառուցել որոշակի իդեալներ, որպեսզի իմանանք, որ ապագան ընդհանրապես որ իմանանք, որ ապագա ունենք։ Ինչպեսին պիտի լինի դպրոցը, դպրոցը պիտի պատրաստի ստեղծագործող մարդկանց։ Հետևաբար դպրոցը պիտի լինի ստեղծագործական միջավայր։ Դպրոցը պիտի լինի առաջին հերթին միջավայր եւ մթնոլորտ ստեղծող հիմնարկը, որը պիտի ունենա ոչ միայն շենք դասարաններ, որոնք մեծ դասարաններ են իմիջոց այդ միտումը տանելու դեպի փոքր դասարաններ, հետո շատ փոքր դասարաններ եւ հետո այդ ատոմիզացիան հասցնելու նրան, որ ամեն մեկը նստած է իր համակարգչի առաջ չեփ սովորում արցած այդ միտումը եւ անհատականության ձևավորման համար եւ հասարակության ապագայի համար դա փակուղի է դա կատաստրոֆիկ հետևանքներ կարող է ունենալ հակառակը դպրոցը պիտի ունենա մեծ լիարժեք դասարաններ բայց դպրոցը իհարկե չպիտի լինի այլևս դասարանային համակարգի ստրուկը դպրոցը պետք է ունենա մեծ ռեկրեացիոն գոտիներ եւ ժամանակային եւ տարածական դպրոցը պետք է ունենա սերտ կապ բնության հետ յոգատնտեսական պրակտիկայի հետ այ իմ լավ բարեկամ Արամը նոր ասում էր որ շուտով գյուղացի պետք չի լինելու եթե գյուղացի պետք չգա ինչ այդ դակիրա ինչ այն բարեկամ Արամը ուտելու եւ ընդհանրապես մենք չեմ կարծում որ պետք է որոշենք ինչ մարդ պետք է լինելու ինչ մարդ պետք չի լինելու մենք պետք է ելնենք մարդկային անհատականության զարգացման միտումից եւ իհարկե առաջին հերթին մեզ պետք կլինեն գյուղացիներ որոնք օրգանական գյուղատնտեսությամբ են զբաղված, բայց դրա համար էկոլոգիական մտածելակերպ դասերակելու համար, որովհետև նաև էկոլոգիական առումով դպրոցը կանգնած, մարդկությունը կանգնած է աղետի շեմին, պետք է ոչ թե տեսական առարկաներ բնության մասին, առաջին դասարանից սրսկել երեխաների մեջ, որոնք ոչ մի ներքին կապ այդ առարկաների հետ չեն կարողանում ստանալ, այլ երեխաներին պարզապես կապել բնությանը։ Այսինքն դպրոցը պիտի սահմաների առումով դպրոցը պիտի շատ ընդլայնվի, դպրոցը պետք է անընդհատ կապվի կյանքի հետ ոչ թե տեսականորեն, տարբեր տեսական առարկաներ անվանելով, չգիտեմ, կյանքի հմտություններ, շատ տարբեր տեսակի ապրելակերպներ եւ այլն, այլ սերտորեն ստեղծի այն միջավայրը եւ այն ապրելակերպը, որը պետք է ապագայի մարդուն։ Եվ իհարկե դպրոցը պետք է կառուցվի ոչ թե ծրագրերի շուրջ, այլ երեխայի շուրջ։ Ծրագրեր, որոնք ստեղծված են կաբինետներում, մարդկանց կողմից, որոնց գործունեությունը հարգելով հանդերձ կարդում եւ եզրակացության ես գալիս, որ իհարկե ոչ միայն երեխա կյանքում չեն տեսել իրենք, այլ երեւի երեխա չեն եղել, այլ ծնվել են միանգամից մորուքավոր եւ համապատասխան դիպլոմներով եւ տիտղոսներով, այդպիսի դպրոց էլ չպիտի լինի։ Դպրոցը պիտի կառուցվի երեխայի զարգացման փուլերի շուրջ, զարգացման փուլերին համահունչ պիտի ստեղծվեն բոլոր տեսակի ուսումնական պլաները, միջհարարկայական կապերը եւ այլն եւ այլն։ Որքան հնարավոր է քիչ տերմիններով, որքան հնարավոր է քիչ հիշողության այդ գրող հիշողության վրա կարելի ասել սարսափելի ծանրություն
տարով դպրոցը պիտի լինի մի տեղ, որտեղ երեխան կարող է եւ ֆիզիկապես եւ հոգեպես առողջ եւ երջանիկ լինել։ Երեխաների երջանիկ լինելը դա իրանց շատ մեծ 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 իրավունքն է, որը հետագա ամբողջ կյանքի համար ստեղծում է առողջ առողջ միջուկ մարդու համար։ Գիտեք, ասացիք, ես միշտ անընդհատ նշում եմ զրույցներում, որ երեխայի համար կրթվելու պրոցեսը իր աչքերում չպիտի լինի պարտադրված տիպողական, այլ հակառակը, նրա համար դա պիտի լինի ամենահետաքրքիրը, նա ամենաշատը պիտի սիրի այդ պրոցեսը, պիտի իմանա, որ դրանով նա բացահայտում է նոր կրթական հորիզոններ, եւ իր համար կրթվելու պրոցեսը պետք է մի շատ հետաքրքիր լինի, բարդ, բայց հետաքրքիր, որպեսզի երեխայի մոտ չձևավորվի հակակրանք կրթության հանդեպ, եւ վերջերս ընկերոջս երեխային հարց եմ տալիս, ասում եմ, ինչ ես, իսկ սիրում ես դպրոց գնալ, սիրում ես կրթվել, ինձ պտտվեց, ասեց, նու կարող եմ ասել, հավեսով գնում եմ, ասում եմ, շատ լավա, որ հավեսով ես գնում, իսկ սիրում ես օրը, ասում եմ, մի ոպե, լավ, գոհ եղեք, որ ես հավեսով եմ գնում, էլ ավել հարցեր մի տվեք, գոհ եղեք, որ ես հավեսով գնում եմ դպրոց արդեն, Արա ջան, ինչ եք կարծում, հմտություններ թե գիտելիք, որն է ավելի շատ կարևորվելու? Անկասկած հմտություններ, տեսեք ինչն է խնդիրը, մանկավարժը շատ յուրահատուկ մասնագիտություն ունի, մենք չգիտենք ինչ է պետք գալու մարդկանց 15-20 տարի հետո, հետևաբար մենք չգիտենք ինչ պետք է սովորեցնել, մենք պիտի սովորեցնենք այն, ինչը չգիտենք, որովհետև մենք իրականում չենք կարող հիմա նույնիսկ տեսականորեն պատկերացնել ինչ գիտելիք պետք է գալու մարդուն 15-20 տարի հետո այս հասարակության, այս զարգացման միտումներով, հանդերձ, բայց մենք գիտենք հաստատ ինչ ընդունակություններ են պետք գալու։ Հետևաբար մենք պետք է զարգացնենք այն ընդունակությունները, որոնցով երեխաները գալիս են, լրացնենք այն ընդունակությունների պակասը, որ նրանք կան տարբեր, որոնք կան տարբեր հմտություններով, եւ մենք պետք է կյանքի հմտություններ զարգացնենք եւ ձևավորենք։ Դա չի նշանակում, որ մենք պետք է անգրագետ լինելը, ոնց որ բարձրացնենք դրոշակի վրա եւ ասենք, տեսեք, ասենք մեր բազմաթիվ օլիգարխների նման ինքը անգրագետ է, բայց կյանքում հասել է շատ բաների, հետևաբար լավա ոչին բան չիմանալ չէ իհարկե, որովհետև հմտությունների կողքին որոշակի բարոյական, էթիկական կերպարը մարդու կերտվում է նրա մշակութային գործոնի միջոցով, նրա ընդհանուր կրթվածությամբ, որովհետև մենք ի վերջո մեր մեջ պետք է կարողանանք մեր բնազդային ընդունակությունները նաև ձևավորել եւ զսպել նրանց ծայրահեղությունները, ինչը մենք անում ենք կրթվածության միջոցով, իհարկե, բայց այդ կրթվածությունը դա պետք է մի բան լինի, որը ոչ թե գիտելիքի քանակ է, որը պահվում է հիշողության ինչ-որ մի տեսականորեն ոնց ենթադրյալ պահարանում, այլ դա պետք է լինի մարդու ընդհանուր, ոնց մարդու ինքնության պաշարը, դա պիտի լինի մարդու ինքնության ունեցվածքը, հարստությունը, հասկանում եք, բնականաբար մարդ, որը գիտի միջնադարյան հայկական արվեստ կամ ասենք վերածննդի շրջանի արվեստ կամ հին աշխարհի պատմություն կամ Պյութագորասի թեորեմ, ինքը շատ ավելի հարուստ է, բայց այդտեղ տարբերություն կա ֆունդամենտալ գիտելիքի, որը պիտի դպրոցում տրվի եւ վերապրվի եւ յուրացվի իսկապես, հետեւաբար նաեւ կապվի ընդունակությունների եւ հմտությունների հետ, եւ այն ամենի, ինչը մեր շտեմարաններում կա որպես մանր մուներ գիտելիք կոչվածը, որը կյանքում երբեք ոչ մի պարագայում պետք չի գա, նույնիսկ եթե դուք դառնաք այդ ոլորտի նեղ մասնագետ, իսկ առավել եւս եթե չդառնաք։ Արա, ի՞նչ եք կարծում, ի՞նչ առարկաներ դուրս կգան դպրոցական կրթական համակարգից եւ ի՞նչ նոր առարկաներ կներմուծվեն ապագայում։ Ես չգիտեմ, որոնք դուրս կգան եւ որոնք կներմուծվեն, որովհետեւ համաշխարհային տենդենսները ոչ մի լավ բան է, տեսեք, դից չեն ուշում, բայց ես կարող եմ ասել, որ դպրոցը առանց արվեստի, առանց մշակութային բաղադրիչի, առանց գյուղատնտեսական պրակտիկայի, նույնիսկ հատկապես քաղաքում ապրող երեխաների համար, հատկապես առանց արշավների, առանց այն ամենի, ինչը ուղված է դեպի մարդու ստեղծագործական լինելը մի կողմից եւ դեպի մարդու կապը բնության հետ մյուս կողմից, դպրոցը ապագա չունի, որովհետև այդ առարկաների միջոցով մենք նրա մարդու հոգեկան եւ ֆիզիկական եւ մարմնական առողջությունն ենք կարողանում պահպանել եւ նրա կենսական ուժերն ենք կարողանում պահպանել եւ պայպայել, իսկ այսօր, այսօրվա քաղաքակրթության մեջ դա ամենամեծ մարտահրավերն է եւ ամենամեծ վտանգն է, եւ
Ես հասկանում եմ, որ կարող են հիմա շատերը ասել, որ դա միամիտ է հնչում այս տեխնոլոգիաների դարում եւ այլն, բայց եկեք համաձայնենք հետեւյալի վերաբերյալ, հա, տեխնոլոգիաների արագ զարգացումը այնպիսին է, որ հասկանալի է, որ այսօրվա առաջին դասարանի կամ 5-րդ դասարանի, նույնիսկ 8-րդ դասարանի աշակերտը, երբ դպրոց ավարտելուց լինի, համակարգիչը եւ համակարգչից բխող ամեն ինչ մնացածը, հա, հեռախոսից, սմարթֆոնից սկսած մինչեւ համացանց տարբեր ծրագրեր եւ այլն, օգտագործելու լրիվ այլ սկզբունքներ ունենալու, քան այսօր։ Այսինքն, ինչ որ մենք այսօր տալիս ենք ասելով, այս սա այսօրվա երեխային պետք է, իրականում իրան պետք չի։ Ինքը մի քանի տարի հետո հնարավոր է ուղղակի ձայնով կառավարեն, ինչի համար ինքը սովորում է հիմա որոշակի օպերացիաներ, հա։ Հետևաբար տեխնոլոգիաներից օգտվելը դա մի բան է, իսկ տեխնոլոգիաներ ստեղծելը դա արդեն մասնագիտություն է, որը դպրոցի խնդիր չի նույնպես, բայց արդեն դպրոցի խնդիրը չի, որովհետև նեղ մասնագիտական խնդիր է, ոնց որ ասես, չգիտեմ, միջուկային էներգետիկան դպրոցի խնդիր չի, որովհետև դրանով պետք է զբաղվեն բարձր մակարդակի ֆիզիկոսներ, հա։ Հետևաբար մենք պետք է հասկանանք, որ դպրոցի գործն է հակառակը հավասարակշռել եւ տալ երեխաներին այն, ինչը պակասում է այսօրվա կյանքում, կար տալ երեխաներին հումանիստական միջավայր եւ բնության հետ նրանց կապող միջավայր, միջավայր, որը կհանգստացնի նրանց այն քաղաքային կյանքից եկող ստրեսներից, որը աշխատանքի հետ նրանց կկապի, որովհետեւ աշխատանքը, արհեստները, արվեստները, գյուղատնտեսական աշխատանք, արդյունաբերական պրակտիկան, դա այն ոլորտներն են, որոնք կապում են մարդուն ռեալ կյանքի հետ։ Մինչդեռ տեխնոլոգիաները են ոլորտները, որոնք օգում են, կտրում են, իզոլացնում են ռեալ կյանքից եւ տանում են վիրտուալ աշխարհ, որտեղ համաձայն է կա ամեն ինչ, բայց բացի կյանքից։ Մի փոքր այստեղ, քանի որ ինքս նաեւ ներկայացնում եմ տեխնոլոգիական աշխարհը եւ դասան կրթական ծրագրի հիմնադիրն եմ, ուզում եմ մի փոքր այստեղ փոքրիկ հակասություն անել իմ խորիզմ համոզման ոչ թե տեխնոլոգիաները, այլ մարդիկ են այդպես օգտագործում տեխնոլոգիաները։ Երբ գրիչը ստեղծվում էր, նրա նպատակն էր նոթեր թողել, մեմուարներ գրել, հիշողություններ թողել, ինֆորմացիա փոխանցել, բայց չէ որ ես գրիչով կարող եմ նաև մարդ սպանել։ Հիմա նույնը տեխնոլոգիան է, ես կարող եմ նրան օգտագործել, որպիսի դեպի դրականը զարգանամ, եւ կարող եմ օգտագործել, որպիսի ամեն ինչ կանեմ։ Իհարկե, բայց երբ եւ ինչպես, հիշեք, եւ դուք որպես տեխնոլոգիաների ոլորտի մարդ եւ ես սովորել ենք դպրոցներում, որտեղ մեզ կալկուլատորից, սովորական կալկուլատորից թույլ չէին տալիս օգտվել, որպեսզի մենք սովորենք հաշվել, որ մենք կարողանանք մտածել մաթեմատիկորեն, որ մենք կարողանանք զարգացնել որոշակի ընդունակություններ եւ հմտություններ հաշվի։ Դրանից հետո հիշում եք, երբ մենք ավարտում ենք հանկարծ քննությունների ժամանակ անսպասելի բան է, մեզ ասում են կալկուլատորը կբերեք քննության ժամանակ, որպեսզի ժամանակ չկորցնեք։ Եվ դա շատ ճիշտ էր, որովհետև գործիկը ունի երկու տարբերակ, նույն ցանկացած գործիկ, հա, երկու տարբերակ, կամ ինքը պիտի սпасարկի մեր ընտունակությունը, թույլ տալով, որ այդ ընտունակությունը շատ ավելի մեծ կիրառման դաշտ ունենա, կամ ինքը պետք է փոխարինի մեր ընտունակությունը, ինչը կբերի այդ ընտունակության ատրոֆիայի ոչնչացման։ Հիմա այսօրվա սովորական չեկլասի սմարթֆոնը հազարավոր կալկուլատորները, կալկուլատորը իր մեջ պարունակում տարբեր ոլորտներում, հա, կալկուլատորը դա միամիտ ավարարի ճակատամարտի շրջանի թրի կամ նիզակի նման մի բան է այսօր դիտվում, հա։ Պատկերացնում եք, քանի ընդունակություն փոխարինում է այդ գործիքը, երբ որ հայտնվում է այն տարիքում երեխայի ձեռքում, երբ այդ ընդունակությունը դեռ ձևավորված չէ։ Այսինքն, իմ խոսքը խնդրում եմ ընդունել ոչ թե այնպես, որ տեխնոլոգիաները պետք է հանել, հեռացնել, բացառել, այլ հետեւյալը պետք է նկատի ունենանք։ Մենք պիտի պատկերացնենք, ես չեմ ասում հրաժարվենք մեքենայից, բայց աբսուրդ կլիներ, չէ՞, եթե մենք ասեինք, գիտեք ինչ, մարդուն պետք չի քայլել, որտեղ մեքենա արդեն գոյություն ունի։ Այդ դեպքում մարդը շատ արագ կդադարեր մարդ լինել։ Նույնը, ստեղծենք հիմք, մտնոլորտ, միջավայր եւ ձևավորենք որոշակի հմտություններ, դրանից հետո ինչքան ուզում եք օգտագործենք տեխնոլոգիաները, նրանք միայն դեպի բարին կտանեն, հակառակ դեպքում նրանք կդառնան չարի։ Շնորհակալություն, արա, գիտեք, քիչ առաջ նաև վստահ եմ այսօրվա իմ զրուցակիցները բոլորը էականորեն հասկանում են ուսուցչի դերակատարումը, ոչ միայն կրթական համակարգում, այլ ընդհանրապես երկրի զարգացման առումով։ Կուզեմ մի փոքր այստեղ նաև ձեզ հետ խոսել իմ խորին համոզմամբ ուսուցիչը
քիչ առաջ էլ նշեցի, կանգնած է այսպես ամեն ինչի առանցքում եւ առաջին իսկ օրվանից դեռ մանկապարտեզից ծնողն էլ իր հերթին անդադ ուսուցիչ է հանդիսանում, ձերքը բռնած երեխայի մանկապարտեզ, դպրոց եւ այսպես ուղղորդում է գիտելիքի հմտությունների իդարով մինչեւ կյանք, այսպես ասած, մտցնում է, բաց է թողում պատրաստի հմտություններով, գիտելիքներով մարդ։ Ինչ է կարծում, ինչպիսին պիտի լինի ապագայի ուսուցիչը։ Ստեղծագործող։ Ներողություն, ինքն իր վրա աշխատող։ Անընդհատ սովորող։ Ուսուցիչը չպիտի լինի նեղ մասնագետ, ուսուցիչը պիտի լինի ժամանակակից կյանքի եւ մշակույթի մեջ ապրող մարդ։ Ուսուցիչը չպիտի լինի նաեւ նեղ առարկա դասավանդող, ուսուցիչը պիտի լինի բազմաթիվ առարկաների դասավանդող, որովհետեւ եթե մենք ակնկալում ենք, որ մեր աշակերտները 5, 7, 8-րդ դասարանի աշակերտները պիտի որոշակի սպեկտր առարկաների կարողանան վերցնել իրենց մեջ, հա, ապա մենք պիտի ենթադրենք, որ նրանք նայում են իրենց ուսուցիչներին եւ ասում, ինչու էս մարդը ինձանից պահանջում պատմությունից գիտելիք, բայց ես գիտեմ, որ ես նրան մաթեմատիկայից տամեն խնդիրը, որ ես նախանցալ տարի էի լուծում, ինքը դա չի լուծի։ Եվ հակառակը, ինչու էս մարդը ինձանից պահանջում մաթեմատիկա, երբ որ ես իրեն մի երկու հարց տամ իմ այսօրվա դասից աշխարհագրությունից, ինքը դրա պատասխանը չի իմանա։ Ուսուցիչը պիտի լինի օրինակը այն մարդու, դեպի որը ձգտում է աշակերտը, այսինքն մարդու, որը ամբողջ աշխարհը, որին հետաքրքիր է, ամբողջ աշխարհը իր հետաքրության դաշտում է գտնվում։ Ուսուցիչը պիտի լինի այդպիսին եւ մի ասեք, որ նա պետք է լինի այդ դեպքում բազմաթիվ բուհեր ավարտած մարդ, ոչ, նա պետք է ընդամենը լինի ինքն իր վրա աշխատող մարդ, որը ընդամենը աշակերտներից չի պահանջում այն, ինչ ինքը անել չի կարող։ Ամբողջությամբ համաձայն եմ, սակայն ցավոք այսօր դա կարծես անհնարին է, այսօրվա ծրագրով մեր ուսուցիչները կաղապարված են, ես ինքս շատ հաճախ մինչև COVID-ը կարելի ասել օրվա ընթացքում հարյուրավոր ուսուցիչների հետ էինք աշխատում, այստեղ մեր կենտրոնում վերապատրաստումներ էինք իրականացնում տարբեր տեսակի, եւ պետք է ազնիվ լինեմ, մեր ուսուցիչները շատ կրեատիվ են, շատ ստեղծագործ են, եւ երբ նրանց տալիս ես ազատություն եւ նրանք այսպես ասած բացվում են, ու ես ուղղակի հիանում էի, թե ինչքան ստեղծագործ միտք ունեն, սակայն ծրագրային այդ համակարգային կաղապարումը նրանց թույլ չի տալիս ստեղծագործ լինել։ Սա մեծ խնդիր է, եւ երբ որ մենք նույնիսկ ուսուցչից պահանջում ենք ինդիվիդուալ մոտեցում, սա նույնպես անհնարին է, երբ որ դու չունես այդ կրեատիվ լինելու ունակությունը, եւ դու չես կարողանում ինքդ որոշես, օրինակ ես հաճախ դա էի ասում, որ եթե մենք ուսուցչին տայինք ազատություն եւ ասենք տարեվերջում ինչ ենք ուզում, որպեսզի նա ապահովի երեխայի առումը, այսինքն ինչպեսի գիտելիքներ եւ հմտություններ պիտի ունենա տարեվերջում երեխան, իսկ այդ ընթացքում նրան տայինք նաեւ որոշակի ազատություն եւ ինքը որոշեր ինչպես փոխանցի այդ գիտելիքը, շատ ավելի կարող էր ուսուցիչը էֆեկտիվ լինել, քան այսօր։ Ուզում եմ հարցնեմ, քանի որ խոսեցինք ապագայի ուսուցչի մասին, իսկ մարդու ինչ նոր տեսակ կձևավորի ապագայի դպրոցը։ Չգիտեմ կձևավորի թե չէ, բայց կուզենայի, որ ձևավորի գործող, էլի ստեղծագործ, ընդ որում գործող, նախաձեռնող, ստեղծագործ բոլոր ոլորտներ։ Ես կասեի այսպես, ես կձևակերպեի գիտեք, ես Վալդորֆյան դպրոցում եմ աշխատում, ելնելով նրանից, ինչի համար է հենց Վալդորֆյան դպրոցը ժամանակին ստեղծվել, գործնական իդեալիզմ, այդ բարակապակցությամբ ես կձևակերպեի իդեալիզմ ոչ թե աշխարհացքի իմաստով, աշխարհացքը իհարկե մարդի ինքը իր համար է ընտրում, այլ իդեալներ, հանուն իդեալների գործելու պատրաստ մարդ, այսինքն մարդ, որը մի կողմից ունի իդեալներ, մյուս կողմից պատրաստ է այդ իդեալները կյանքի կոչելու համար լինել շատ գործնական, մի կողմից ունի բարձր նպատակներ, բարձր մարդու իդեալ, մյուս կողմից հմտություններ, եւ ոչ թե զուտ տեսականորեն, հա, այսպես բոհեմային մի հատ պատկեր ունի, այլ հենց հմտություններ այդ իդեալի համար պայքարելու հասարակության մեջ, այդ իդեալը կյանքի կոչելու ամենատարբեր ոլորտներում, տնտեսական գործունեության հմտություններ, չգիտեմ, քաղաքական, իրավական ոլորտներում, ամենատարբեր ոլորտներում ինքը չի պիտի լինի կյանքից կտրված, բայց ինքը չի պիտի լինի նաև ցինիկ, պրագմատիկ։ Այդ երկու բևեռները պետք է
միանան մարդու մեջ, որովհետև հակառակ դեպքում մենք մի կողմից կունենանք այն մտավորականության շերտը, որը չի կարողանում որևէ ցնցումներին համակերպվել եւ փակչում է երկրից ամեն ցնցումից հետո եւ կամ էլ ուղակի մնում է կիսա քաղցած սոված ու ուժ չունի որևէ բան իրականում առաջարկելու սերունդներին, իսկ մյուս կողմից ցինիկ պրագմատիկ մեծահարուստների, որոնք կյանքում երկու գիրք չեն կարդացել, բայց կարողանում են կյանքի հարցեր լուծել, այդ երկու հատկությունները իրենք երբ որ տարանջատվում են իրարից, իրենք դառնում են աղետալի, այդ միակողմանիությունը շատ ծանր բան է, այդ երկու հատկությունները պիտի իրար հետ լինեն, այսա պիտի լինի ապագա մարդու իդեալը իմ կարծիքով, եւ դա պիտի լինի դպրոցի խնդիրը, ստեղծել այնպիսի իրավիճակ, որ դպրոցը ավարտող մարդը պատրաստ լինի կյանք դուրս գալու այսպիսի պատկերով։ Համաձայն եմ, ամբողջությամբ կիսում եմ։ Արա, դուք ինչ կասեք, մենք քիչ առաջ նաև Արամի հետ խոսում էինք չափորոշիչներից, որոնք, այսպես ասած, նաև լայն արձագանք են գտել հանրության ներսում։ Ինչպեսի կարծիք ունեք դուք այսօրվա առաջարկող չափորոշիչների մասին։ Մի քանի կետերի շուրջ ասեմ, որոնք ավելի լայն քննարկող կետեր են, բայց ընդհանուր սկզբից։ Ընդհանուր առմամբ կարծում եմ դա շատ մեծ քայլ է առաջ, շատ մեծ քայլ է առաջ։ Եթե այս անգամ գոնե մեր բախտը բերի եւ ստացվի այդ գործը միջև վերջ տանել առանց մեծ փոփոխությունների, մեծ բովանդակային կորուստների, ես կարծում եմ, որ 15-20 տարի հետո մենք կունենանք լրիվ այլ դպրոց։ Ես միտում նաև եմ դա շեշտում հիմա, որովհետև սпасել չափորոշի փոփոխությունից, որ արդյունքը կլինի 2-3 կամ 5 նույնիսկ տարի հետո, դա աբսուրդ է։ Տեսեք, եթե դուք ուզում եք գնահատել կրթահամակարգ, այլ շատ դեպքերում նոստալգիկ ելույթներ են հնչում կրթահամակարգի մասին, եթե դուք ուզում եք կրթահամակարգը գնահատել, նայեք 30 տարի հետո հասարակությանը։ Այսօրվա մեր հիվանդ հասարակությունը դա 30 տարի առաջ եղած կրթահամակարգի արդյունքն է։ Եվ 20 տարի առաջ մեր հիվանդ հասարակությունը դա 50 տարի առաջ եղած կրթահամակարգի արդյունքն է։ Կրթության ոլորտում առանցքային մեծ փոփոխությունների հետևանքները շատ դանդաղ են գործում, որովհետև պետք է մի քանի սերունդ դպրոցը ավարտի։ Այնպես որ եթե մենք ունենանք հետևողականություն եւ այսպես հասարակական մակարդակով համբերություն չփչացնելու լավ միտումները, դա կբերի լավ արդյունքների։ Որ կետերն են հատկապես իմ կարծիքով խնդրահարույց, ես կասեի այնտեղ, օրինակ, այն, որ թվանշանային գնահատումը մինչև 5-րդ դասարանի կես հանվածը, դա շատ լավ է, բայց ըստ իս ընդհանրապես հասկանալի չի ինձ համար, հասկանալի չի առհասարակ ինչի համար է թվանշանային գնահատումը, ես կասեի դա միայն առաջին քայլն է, հետագայում պիտի փորձենք լինել ավելի հետևողական։ Մյուս բանը, որ կա չափորոշում, կարծում եմ չափից ավելի մեծ դեր ունի բնագիտական առարկաների, այսպես ճնշումը, ես հիշում եմ նաև խորթային միության այդ ֆիզիկների, լիրիկների պայքարը եւ բնագիտության շատ մեծ դերը, բայց նույնիսկ այն ժամանակ մենք չենք սկսում բնագիտական որևէ գործունեություն 6-րդ, այն ժամանակվա 6-րդ կամ 5-րդ դաս, 5-րդ դասարան մեծ ռոդովեդին առարկաներ, որը ընդհանրապես միամիտ եւ բարի պատմություններ էին բնության մասին։ Եվ կարծես թե խորթային միության բնագիտական պոտենցիալը շատ ուժեղ է, այսինքն դա պատրանք է, որ որքան շուտ սկսենք, այդքան լավ։ Այդտեղ մի փոքր ես կարծում եմ թեքվածը, նժարը թեքվածը ու բալանսավորված չի։ Եվ ուրիշ պրոբլեմ, որ ես տեսնում եմ, դա տեղեկատվական տեխնոլոգիաներին առնչվող առարկաները սկսում են երկրորդ դասարանից, այդ նշանակումա, որ մենք երեխաներին սովորեցնում ենք մի բան, որը պիտի արգելենք, որ օգտագործեն, չէ՞, որովհետև բոլորիս պարզ է, որ ասենք 7 կամ 8 տարեկան երեխան չի նստելու ազատ համակարգչի առաջ, կամ չպիտի նստի համակարգչի առաջ օգտագործի, բայց եթե մենք որոշակի կարողունակություններ ենք երեխայի մեջ դաստիարակում, այն միտումը, որ պիտի ասենք հանգարտ առանց իմ ներկայության չօգտագործես, դա այդ դեպքում պարզ է, դա ինքնին արդեն ցույց է տալի, որ դա սխալ ժամանակ է։ Այն կետը, որի շուրջ հիմա շատ խոսակցություն է լինում եկեղեցու պատմության հետ կապված, այստեղ ես տեսնում եմ հետևյալը։ Բանն այն է, որ ժամանակին ես Կրթության ազգային ինստիտուտի աշխատողների հետ նույնիսկ խոսակցության եմ մասնակցել, որտեղ ինձ համար շատ տարօրինակ բան է, այդ շատ վաղուց հիմա ինքը այն ժամանակ այդպես չէր էլ կոչվում, կարծեմ կրթական։ Որտեղ ինձ այն ժամանակ հիշում եմ
Ես պետք է ասեմ դժբախտաբար, որ այդպեսին էլ եղել է, այսինքն այն որ այսօր շատ երիտասարդներ, որոնք նոր ավարտում են դպրոցը, հպարտությամբ կարող են ասել, որ նրանք աթեիստ են, որոշ չափով դա այդ առարկայի հետևանքն է։ Եվ այն ինչ ես եմ պատկերացնում, որ կարծես թե հետևանքով դա շատ ավելի խոր ազդեցություն պիտի ունենա այդ իմաստով, այսինքն ինձ թվում է, որ քննադատները մի քիչ չեն պատկերացնում, որ իրենք հենց ուզածի դեմ են հիմա խոսում, եւ իրականում այստեղ կա քայլ առաջ, ոչ թե քայլ հետ, իօգուտ քրիստոնեական էթիկայի եւ իօգուտ պատմական արժեքների եւ ինքնության, ես կարծում եմ աննախադեպ նույնիսկ մեծ քայլ կա, այդպիսին է իմ տպավորությունը, ես ինքս շատ կողմ եմ նրան, որ քրիստոնեական դաստիարակությունը մասնակցի մեր մշակում, բայց կարծում եմ հենց այս չափորոշի պարագայում դա հնարավոր կդառնա։ Նախորդի պարագայում դա հնարավոր չէ, որովհետև դա շատ չոր տեսական, ոչ երեխայի սրտին ոչինչ չասող առարկա էր։ Արաջան, ցավոք սրտի մեջտեղի հատվածում մի պահ ձեր ձայնը չէր լսվում եւ ես ինչպես նաեւ լսողները փորձեցին գուշակել մեջտեղի հատվածում ինչ ասացիք, երևի դա ինտերնետի խնդիրն էր։ Ես ուզում եմ շատ շնորհակալություն հայտնել ձեզ, որ այսօր ժամանակ միանալու կրթությունը ներսից հարթակին շատ հետաքրքիր զրույց էր եւ այսօրվա իմ զրուցակիցների հետ զրույցը այնքան հետաքրքիր է ստացվում, որ ես մոռանում եմ ժամին նայել և անցնել նաև մեր հաջորդ հյուրի հետ զրույցի։ Արաջան, ուզում եմ շատ շնորհակալություն հայտնել ձեզ ձեր ժամանակի համար, ձեր փորձով և գիտելիքներով կիսվելու համար մեր հետևորդների հետ։ Ուզում եմ ձեզ առողջություն ցանկանալ այսօրվա դժվարին պարագայում և նաև որպես դպրոցի ուսուցիչ մարդ ուզում եմ ցանկանալ մեզ բոլորիս, որ սեպտեմբերին հնարավորություն լինի վերադառնալ դպրոցներ, հանդիպել աշակերտների հետ և տեսնել նորից դասարանային կրթություն, ոչ թե մնանք միայն հեռավար կրթության վրա։ Շատ շնորհակալություն ձեզ և առողջ երեք։ Ստեսություն, ստեսություն։ Ցավոք, շատ կարևոր հատվածի վրա մի պահ ձայնը կորեց և չկարողացանք լսել Արային, բայց վստահ կարող եմ ասել, որ ամբողջ զրույցը շատ հետաքրքիր է եւ հիմա մենք պատահաբար չէ, որ ես վերջին հյուրին թողել էի ամենավերջում, որովհետեւ մենք խոսելու ենք նաեւ տեխնոլոգիաների մասին, ես ինքս համարելով ինձ կրթություն եւ տեխնոլոգիա այս երկու առանգներում, որտեղ տեխնոլոգիան կիրառել ենք կրթությունը զարգացնելու եւ կրթական աշխարհը զարգացնելու նպատակով, վերջին հյուրին հատուկ թողել էի վերջում, որպեսզի խոսենք եւ թեման կլինի թվային աշխարհն ու ապագայի կրթական համակարգը, տեղեկատվական անվտանգության մասնագետ, մեդիա փորձագետ, Արեկնազան կրթահամալի ուսուցիչ, իմ կողմից շատ սիրված եւ հարգված Սամվել Մարտիրոսյան։ Սամվել ջան, ողջույն։ Մարելուս, լսվում եմ։ Շատ լավ լսում եմ, ո՞նց ես Սամվել ջան, առողջությունդ լավ է։ Ну, երևի մինչև չթեստավորվեմ, դժվարանում եմ ասել, բայց ոնց որ լավ է։ Դե շատ լավ է, ուրախ եմ, որ առողջ ես։ Սամվել ջան, դուք դասավանդում եք մասնավոր դպրոցում մեդիա գրագիտություն, եք դասավանդում ՏՏ անվտանգության, փորձագետ եք, փայլուն տիրապետում եք թվային աշխարհին։ Թվում է ապագայի կրթությունը հենց ձեր տիրապետած ոլորտների վրա է շեշտը դնելու։ Ինչ եք կարծում, այդպես է։ Դե, գիտեք, կոլեգաներս շատ խոսացին այս թեմայով, ես կփորձեմ շատ չկրկնվել, շատ հարցերում համաձայն եմ, ինչ-որ հարցերում կամ բնականաբար համաձայն չեմ, ինչը շատ լավ է, կարծում եմ, սենց թե նենց տեխնոլոգիաները մտնում են դպրոց ու մտնելու են, բայց ինքը չպետք է լինի ինքնանպատակ։ Տեսեք, այս on-line կրթությունը, դեռ անցյալ տարի ինչքան խոսակցություններ կան, որ պետք է անցնենք on-line կրթության, ուրա, այս ամենք
բոլորը նստելու ենք ու ամեն ինչի մասին կրթվենք, այդ ինչ հավ է սա online կրթությունը, եկավ կարանտինը, բոլորս մտանք online կրթության ու մի հատ հարցրեք ուսուցիչներին ու աշակերտներին, տանջանք է, որովհետև ամենափոքր թերություն այն է, որ ծրագրերը չեն համապատասխանում, բնականաբար հաշվի առած չի, բայց բազմաթիվ այլ խնդիրներ կան, սկսած նրանից Արամը իհարկե ավելի հեշտ է տանում այս փոփոխությունը, որտեղ իրենք դպրոցում էլ մինչև էլ ունեին, իրանք շատ արագ այդ պլատֆորմերը արդեն ունեին, օրինակ իրանք մոտ միգրացիան հեշտ եղավ, բայց առաջինը շատ բարդ է ուսուցչին, որովհետև կոնտակտ չկա, մեծ քարակուսիկներ են, եթե փոքր դասարանա, եթե մեծ դասարանա, շատ-շատ քարակուսիկներ, պետք է մտել թերթես, երկրորդ էջ մտնես, ու մտնում ես, երեխեքն էլ չկան, մեծ մասը այստեղ երեխեքում մոտիվացիա է հարցելա, երբ որ դու քեզ տարիներ շարունակ ուսուցիչը տանջել է, մտ զարթնի, մտ ձենը կտրի եւ այլ, իսկ հիմա կարելի է շատ հավեսով ուրեմն անջատել կամերան, ու գնալ ուրիշ գործերով զբաղվել, կամ մուլտիկ նայել եւ այլն, հավեսա եւ այլն, ու սա իհարկե շատ պրոբլեմատիկ է, իհարկե լավ դասատունք կարողանա դասարանը պահել ինչ-որ մի մասը, բայց վերջի-վերջո մենք էստեղ գալիս ենք մի կարևորագույն խնդրի, որը անընդհատ բոլոր քննարկումներում գնում է։ Դպրոցը դա գիտելիքի փոխանցման տեղ չի միայն, եթե տենց լիներ, իսկապես հենա կձայնագրեինք մեր դասերը, մեկ-մեկ էլ բան կլներ, շփման օր, երբ որ սենց Zoom-ով կգայի, հարցերին կպատասխանի, սաղ հարցերը կլուծվեն, բայց դա այդպես չէ, հատկապես ինչքան ավելի ծածր դասամ, այդքան ավելի կարևոր է, որպեսզի ուսուցիչը, օրինակ, տեսնի երեխաներին, այնտեղ շատ մանր նյուանսներ կա, այսինքն դու կարող ես որպես ուսուցիչ մեկ էլ նկատես, որ ինչ-որ մի երեխա, ինչ ասեմ, դեպրեսիայի մեջ է, որը դու Zoom-ով կյանքում չես տեսնի, իսկ դպրոցը դա նաև երեխայի տրամադրության լուծելու հարցն է, հոգեբանական խնդիրները վերհանել ու ուսուցիչը ծնողի հետ հետո այդ հարցերը քննարկելու, միլիոն, տիտիլիոն հարց կա ու գիտելիքը շատ դեպքերում կարող է երկրորդական լինի, կան երեխաներ, որոնց մոտ ներքին խնդիրներ կան ու ուսուցիչը դրանք պետք է հաղթահարի, այլ ոչ թե A + B քառակուսին այդ երեխան սովորի, որտեղ եթե այն խնդիրները դու չհաղթահարես, ինքը դա չի սովորի, եթե այն խնդիրները հաղթահարես, ինքը շատ արագ հաղթահարի այդ չոր գիտելիք ստանալու պրոբլեմները, դրա համար կարծում եմ մենք պետք է շատ հստակ տարանջատենք, այսինքն եթե խոսքը գնում ենք բուհական կրթության մասին, մասնագիտություն ստանալու եւ արամի ասած այդ ցկյանս կրթության մասին, այստեղ նոր տեխնոլոգիաները տալիս են աննախադեպ հնարավորություններ, որոնք մենք իր միջառից չենք օգտագործում, ինչքան մարդ կա, որ կրթություն է ստանում, ինչքան մարդ կա, որ օգտագործում է այս հնարավորությունները, Facebook-ում երբ տեսնես, ինչ որ մարդիկ շեյր են անում ստատուսներ, որ ես իմ MIT-ին իր կուրսերը դրելա բաց, ես իմ Harvard-ը ինչ որ կուրսեր դրելա բաց, ես ինչ թանգարան ես շեյր եմ անում, ես էլ նույնը հավեսով շեյր եմ անում, բայց ինքս չեմ գնում հետո այդ կուրսերը, այդպես ժամանակ չկա, հավես չկա, հետո կանեմ, հետո կերևա եւ այլն, բայց սենց տենց, հատկապես օրինակ Հայաստանի համար, փոքր երկրի համար, մասնագիտական այդ ցկյանս կրթության տեսանկյունից բարձր տեխնոլոգիաները տալիս են շատ մեծ հնարավորություններ, որտեվ առաջինը թույլ են տալիս մնալով Հայաստանում ստանալ բարձր որակի կրթություն, իհարկե մասնագիտությունը շատ կարևոր է, ամեն մասնագիտություն online չես սովորի, երկրորդը դու լուծում ես օրինակ մարզերի կրթության հարցը, որը այսօր ողբալի վիճակում է, եւ կարևորը, որ եթե լավ քեզ զորտաս, դու նաեւ կարողանաս դառնալ կրթության արտահանող, այստեղ լիքը լավ մասնագետներ կան, որոնք կարող են միջազգային ու ակարտակով հաշվի առնելով, որ կրթության ձևն էլ է փոխվում, այդ անպայման չի դու ունես ինչ-որ համալսարանի բան, դու կարող ես ինչ-որ Udemy-ում կուրս բացես, դու կարող ես հայկական մի հատ հարթակ բացել ու հարթակի
ուրեմն կուրսերը վաճառել դուրս։ Այստեղ մենակ մի խնդիր ամենում լեզվի խնդիր, որը մեզ մոտ իմիջանալուց էլի պրոբլեմա, որտեվ կրթական համակարգը նորմալ ոչ մի լեզու չի սովորացնում, որ այն մակարդակով որ հնարավոր լինի գործանել, այսպես ասած։ Բայց ցածր դասարաններում իմ կարծիքով այս տիպի կրթությունը ինքը կատաստրոֆա բոլոր առումներով։ Եվ մենք պետք է այսպես ասած մի այդպես կատոկով չանցնենք ամբողջ կրթական համակարգի վրա եւ փորձենք այսպես տարանջատած մտցնել եւ միշտ հիշել երկու կարեւոր բան։ Առաջինը, որ կրթությունը դա շատ բաղադրիչներ ունի, մարդու կայացման հարց է, հոգեբանական խնդիրներ են, ընտրության խնդիր է, դասյարակության խնդիր է եւ այլն, եւ գիտելիքը մի մասն է միայն, հատկապես ծածր դասարաններում, գնալով գիտելիքը ավելի մեծ դեր է ստանում բնականաբար։ Եվ երկրորդ կարևոր բանը, որը այն է, որ մենք պետք է հրաժարվենք սերնդային էգոիզմից, որովհետեւ տեսեք, մենք անդադար խոսում ենք կրթությունից, անդադար նույն բանն է երևում, որ մենք պետք է այնպես երեխեքին վանանենք, դասյակին, օրինակ, լավ փող աշխատեն, որ մեծանա։ Բայց դա կրթուցի ենք մենք տենց, որովհետեւ շատ պարզ, որովհետեւ մենք պետք է որ մեր երեխեքը լավ փող աշխատեն, որ մենք այդ թոշակի գնանք իրանք մեզ պահեն։ Այդ մի բաժակ ջուր բերողի ամբողջ կոնցեպտը մտածա մեր կրթության համակարգի մեջ, բայց կրթությունը նրա համար չի, որ երեխան մեծանա ու փող աշխատի։ Դա կոմպոնենտներից մեկն է։ Կրթությունը հազարը մի ուրիշ բան է, նրա համար է, որ ինքը նորմալ հայրիկ, մայրիկ լինի, երեխեքին կարողանա դաստիարակի, որ իմանա, որ ցենք երկու տարեկան երեխան չուպաչուկս պետք չի տալ։ Մի հատ մտնեք Armenian Parents Corner խումբը Facebook-ի, կարծիքի զարհուրյած բաներ են գրում, այսինքն մարդիկ լիքը պրոբլեմ ունեն, որովհետև դպրոցը չի լուծել, դպրոցը իրան սովորացրել է, ուրեմն մի քանի բանաստեղծություն անգիր, տաբուրետկայի վրայից կանգնած արտասանել, լճակը։ Սովորացրել է հայոց պատմությունից ինչ-որ թվեր անգիր, որ հենց քնությունը հանձնում են մի անգամ ռուբլինկը կծում, այլ ոչ մի բան չեն հիշում, բայց լիքը կարևոր կյանքի գիտելիքներ, հմտություններ չի սովորացրել։ Ու եթե դու դպրոցը դնում ես փող վաստակելու բան, այսինքն դու այսպես ասած հիպերմարքսիստական բան ես դարձնում դպրոցը, որը հիմքում միայն տնտեսությունն է, դու որպես դասատու ես կարող ես ասել իմ փորձից, երեխան ասում է ինձ ինչի՞ ա պետք քիմիան, իսկ երկրաչափությունը ինչի՞ս ա պետք։ Ու եթե իսկապես իրան ամբողջ խնդիրն է, որ փոքրուց իրան ասել եմ, որ դու պետք է մեծանաս, գիտենք իրավաբան դառնաս, որտեղ լավ փողատեր գործ ա, ես չեմ կարող այդ հարցադրման մեջ բացատրել, թե քիմիան իրան ինչի՞ն ա պետք, մաքսիմում բացատրեմ, որ շատ լակ ես, մեծանաս, օդան կգցես ջրի մեջ, կխմես, կփսխես, տեղը կգա։ Այդ միակ բաղադրիչն ա, որ կարող եմ քիմիա բացատրել, բայց տենց չի։ Ես համաձայն եմ քեզ հետ, այո, կրթությունը եւ մասնագիտությունը դա նպատակ չի, այլ միջոց է նպատակին հասնելու համար, այստեղ ամբողջությամբ համաձայն եմ քեզ հետ։ Տես, ասում են 100 տարի առաջվա, 100 տարի առաջ ծնված մարդու ամբողջ կյանքի ինֆորմացիոն ցիկլը, որը նա կուտակում էր, այսօրվա երկու կուտակում է երկու շաբաթում։ Դուք նաև դասավանդում եք մեդիագրագիտություն, ես էլ որպես մարդ, որը շատ հաճախ ամենօրյա բնույթով աշխատում է ուսուցիչների հետ, on-line հարթակով մոտ 34,000 ուսուցիչի հետ ամենօրյա սկզբունքով, իսկ այսպես մինչև COVID-ը դասարանում մենք հանդիպում էինք համարյա ամեն օր հարյուրավոր ուսուցիչների։ Եվ քանի որ Հայաստանի Հանրապետությունում նաև ուսուցիչների մոտ 43%-ը 51 տարեկան եւ ավելին էին, շատերը նրանցից տեխնոլոգիաներին մոտենում էին ավելի վատ, այսպես ասեմ, ավելի բարդույթներով, այսպես, շատ հաճախ լինում էր այսպեսի մոտեցում, երբ օրինակ խոսում էին, որ երեխան ասում է, օքեյ, Google ու մի 3-4 նոր բան է բերում, մի վարկանում միակ ինֆորմացիայի փոխանցման ախտը մտել
Ահա, Սամվել ջան, ձայնս լսվում է թե կտրվի։ Ահա, հիմա լսվում է, այսօր ուզում եի հասկանալ ինձանիցա թե։ Չէ, ինձ մոտ էր ես մինա ես նստեց։ Այսօր ուսուցիչ օրինակ հաճախ երեխային ինչ որ բան է փոխանցում, երեխան ասում է օքեյ Google, ու մի 5 հատ այլ տարբերակ է բերում, ասում է գիտեք, սենց էկա, եւ շատ հաճախ ուսուցիչներն օրինակ արգելում է, ասում է ինձ այդ ինտերնետների, այդ Google-ների օրինակը չբերես եւ այլն եւ այլն։ Այո։ Եվ սրանով մենք երեխային օգտվելու ամենամեծ հանրագիտարանից, ամենամեծ գրադարանից։ Չէ՞ որ ասենք գրադարանում էլ, երբ որ ինտերնետ չկար, մենք գնում էինք ու այնտեղ կար գրադարանավար, ով մեզ օգնում էր առանձնացնել պիտանի ինֆորմացիան, այսպես ասած, անպետ ինֆորմացիայից։ Հիմա ինտերնետը նույնն է, մեծ գրադարան է, եւ իմ խորին համոզմամբ ուսուցիչն այսօրվա պետք է այդ գրադարանավարի դերը կատարի եւ օգնի երեխային ոչ թե չօգտվել, այլ ճիշտ օգտվել։ Եվ գուցե մեզ պետք է, որ մեր ուսուցիչները եւ ընդհանրապես դպրոցներում այդ մեդիա գրագիտություն հասկացողությունը փոխանցվի։ Ահա։ Նայեք, իմ կարծիքով շատ կարևոր խնդրեմ է կա, որը իհարկե մի քանի խնդրեմի ոնց որ կարծիք է։ Մեկը այն է, որ մենք պետք է երեխեքին սովորեցնենք տեղեկատվության հետ աշխատել։ Օրինակ, երբ որ երեխան արդեն մտնում այն տարիքում, երբ որ բնագիտությունը անցնում, ինքը պետք է կարողանա ինքնուրույն հետազոտել։ Եվ այդ հենց ինտերնետներում գտնի տարբեր կարծիքներ գտնի, ու դա շատ կարևոր է, որ երեխան հասկանա, որ տարբեր մոտեցումներ կան, որ պատմությունը միանշանակ չի ինտերպրետացվում, արխիվները տարբեր բաներ են ասում եւ այլն։ Դա կարևոր է, որպեսզի լինի առարկա, որտեղ երեխային սովորեցնեն այդ նույն օրնակ Google-ի հետ աշխատել։ Երկրորդը կարևորը, որը մենք ինքներս էլ պետք է հասկանանք, ոնց ուղղակի նվազեցնենք տեղեկատվության աղմուկի ազդեցությունը մեր վրա։ Այն որ ասում ես երկու շաբաթում մի կյանքի բանա, դա խնդրեմա, որովհետեւ անորակ, բայց շատ մեծ քանակի տեղեկատվություն անընդհատ այսպես անցնում է եւ այսպես ինչ որ ֆիլտրներ, բայց մենք հենց այն վիճակում ենք, որ ինքներս լավ չենք հասկանում, ու մենք պետք է ընդհանուր առմամբ խոստովանենք, որ կրթական համակարգը ինքը պետք է մի հատ իրան թափտա, եւ շատ հարցեր կան, որ դեռ ուսուցիչների մակարդակով լուծված չեն, որ մի հատ էլ երեխեքին փոխանցեն։ Եվ հաջորդը դա մի կարևոր բան է, որը ապագան կարող է լուրջ խնդիրներ առաջացնել։ Դա սերնդների միջև անդունդի այսպես մեծացումն է, որովհետև երեխեքը շատ արագ մտնում են տեխնոլոգիական իրավիճակների մեջ, իրենք ստեղծում են իրենց աշխարհները, որտեղ ապրում են սոցցանցերում։ Այս եթե առաջ միշտ եղել է այդ անդունդը, հա, սերնդների միջև, բայց հիմա դա իսկապես բարձ բունի մաստով անդունն է, որովհետև ուսուցիչներից շատերը ուղղակի չեն պարկերացնում, գաղափարել չունեն, թե ինչ հետաքրքրություններ ունեն երեխեքը, ինչով են ապրում, ինչ լեզվով են խոսում, այսինքն նույնիսկ ժարգոնը չգիտեն։ Երեխան կարող է 5 րոպե ուսուցիչի կողքը երկու երեխա խոսան ու ուսուցիչը չհասկանա ընդհանրապես ինչի մասին է զրույցը, եւ սա խնդրեմա, այսինքն երեխաները սկսում են զգալ ֆալշ շփման մեջ ու անհետաքրքրություն։ Նաեւ որ ստեղ մենք գալիս ենք այն նրան, որ ուսուցիչները պետք է ինքնակրթվեն եւ փորձեն մտնել այն տիրույթ, որտեղ երեխեքը գտնում են, սկսած նայից, որ ուղղակի ընդհանուր լեզու ունենան շփվելու, որտեղ այս ընդհանուր լեզվի հարցը գնալով ավելի բարդանալու է։ Երեխեքը դասերին ուղղակի գալի անջատվում են, սպասում են ժամանակ անցնի, որ իրանք ապրեն իրանք կյանքով։ Դա միշտ է եղել, ուղղակի հիմա այդ շատ ավելի լուրջ է, ու մյուսը դա նաև երեխեքին օգնելն է, եթե երեխում այդ խնդրեմը առաջանում այդ վիրտուալ տիրույթները, ուսուցիչը կամ ծնողը չի էլ կարողանում իրան օգնել, որ ինքը տեղյակ չի այնտեղ ինչ է կատարվում, ու երեխաները նաև դառնում են անպաշտպան։ Հենց որ մենք ունենք հիմա խնդիր նաև դասատուների կրթելու, ու շատ ավելի լայն, քան մենակ Zoom-ով ոնց միացնել Zoom-ը, բայց այդ տեղին ենք արդեն խնդիրներ դերում։ Շատ դասարաններում երեխեքից մեկն է Zoom-ը միացնում ուղարկում լինքը, որովհետև դասատուն չի կարողանում
տնօրինել ծրագիրը, իսկ դա հեղինակության վրա հարված է, որը հասկանում եք, որ ընդհանուր կրթական պրոցեսի վրա հետ լավ չի անդրադար։ Իմ ուղիղ եթերներից մեկը վերջերս նվիրված էր COVID-19-ի շրջանակներում դրական ձեռքբերումներին և համոզման դրական ձեռքբերումներից մեկը հենց այն էր, որ ուսուցիչները այդ տեխնոլոգիական leapfrog, գորտի թռիչք ունեցան, այդ շատ մեծ տեմպը, որը մեկը մյուսին ոգևորելով, մեկը մյուսին փոխանցելով, արագ պարտադրված մտան տեխնոլոգիական աշխարհ, սկսեցին բացահայտել, ի ուրախություն բոլորիս սկսեց նա նրանց դուր գալ, այդ հնարավորությունները, այդ ազատությունը, այդ ինֆորմացիայի հոսքերը, օրինակ հենց դասարան հարթակում ես տեսնում եի, թե ուսուցիչները ինչքան աղբյուրներ են սկսել ուղարկել երեխաներին բացի իրենց այսօրվա դասից, ինֆորմացիայի օգտագործելով YouTube-ը, Google-ն, Google-ի հղումները եւ այլն, ինչ շատ ոգևորիչ է իմ կարծիքով, եւ ես տեսնում եի, եւ բոլորս տեսնում էինք համացանցում, ոնց են ուսուցիչները ոգևորված տարածում իրենց ստեղծած դասերը։ Դա իրականում շատ կարեւոր էր, որովհետեւ այդ զարգացումը ունեցանք։ Կարևոր է ու ինստրումենտ նաև կարևոր է այն առումով, որ վերջապես կարող է ուսուցիչներից շատերը հասկանան, որ պահանջել երեխայից ինչ-որ անիմաստ թվեր, որ ինքը անգիրիշի, պետք չի, որտեղ ինքը այդ շատ արագ կարող է ինտերնետում գտնել, պետք է գիտելիքը այդ հաշվապահական ոճից դուրս հանել եւ ավելի այդ բառը չեմ սիրում, բայց ասպա ծայով կրեատիվ դարձնել, որտեղ իսկապես տեսեք, օրինակ նույն հայոց պատմությունը, որ վերցնենք, իմաստը կորում է, քննությունը ամբողջությամբ տարվում է դեպի թվաբանություն, ես իմ փոքր հայքի տարածքը, ես իմ որ թվում եւ այլն, ու երեխեն թելը կորցնում է, այսինքն այն կենթանի իմաստը պատմության գնում կորում, ամնում է ինչ-որ թվաբանություն, որը կարելի է հեշտ ու հանգիստ վարկյանների ընթացքում ստուգել, բայց համ ու հոտը կորում է, ու դրա համար էլ շատ իմ կարծիքով այս առարկան հայրենասիրության մասին է գնում, հա, ինքը դեմ է հայրենասիրության, այսինքն հակառակ զգացմունքներ է առաջացնում, եթե սխալ ես դասան։ Ինտերնետում մի պատմություն կար, չեմ կարող ասել ճիշտ է թե չէ, բայց վերցնենք, որ ճիշտ է, ասում էին Ֆրանսիայի կրթության նախարարը գալիս է թորնիկների մոտ, թորնիկներից մեկը վազում է նրա գիրկը, գիրկը մոտենում է պատուհանին ու ասում է թորնիկին, տեսնում ես, մոտավորապես եթե չեմ սխալվում գրված էր, որ 4-5 տոլի 6 տարեկան երեխա, ասում է, տեսնում ես, թե ինչ գեղեցիկ ծիտ է թռնում այս սառից այն ծառ, եւ երեխան պատուհանը այսպես ասած մեծացնում է, ում անի, որ կարողանա պատկերը տեսնի, եւ ասում են դրանից հետո արգելվեց Ֆրանսիայի կրթական համակարգում մինչեւ 4-րդ դասարան պլանշետների կիրառումը։ Քիչ առաջ մենք նաեւ խոսում էինք Արայի հետ այդ մասին, որ եթե մենք երեխային ավելի շուտ քան նրա որոշակի էմոցիոնալ նաև ինտելեկտի զարգացման պրոցեսն է տեղի ունենում, մտցնենք կան աշխարհ, նրա մոտ կարող է չզարգանալ շատ տարբեր հմտություններ եւ գիտե, այ որ տարիքից է կարելի երեխային ծանոթացնել արդեն տեխնոլոգիական աշխարհի հետ կամ պետք։ Նայեք, հարցն արմա ծանոթանալ ինչ նկատի ունես։ Իմ կարծիքով մինչեւ 3 տարեկան ընդհանրապես երեխան երկա հերում են այս ամեն ինչից, շատերը ասում են, դե մուլտիկ դնանք եւ անիման, բայց ավելավա 2 րոպե մաման կամ պապան գիրք կարդան, քան ինչ որ ՉԶՎԶ մուլտֆիլմ լինի եւ այլն։ Եթե խոսքը գնում է բուն տեխնոլոգիայի կիրառմանը, պարզ է, որ ասենք 6-7 տարեկան երեխան արդեն ինչ որ մուլտֆիլմ են նայում եւ այլն, ուղղակի սա պետք է վերահսկողության տակ լինի, այսինքն ծնողը պետք է կող կլինի կամ parental control ծնողական վերահսկողությունը միացրած լինի, որ երեխան մի երկու քլիկով հանկարծ ինչ-որ սիրիական պատերազմից բաներ չբացի, ինչը շատ հավանական է YouTube-ի դեպքում։ Բայց կարծում եմ լուրջ կիրառումը, այսինքն այսպես երեխային մցնել տեխնոլոգիական աշխարհ,
պետք է այն ժամանակ, երբ որ ինքը արդեն դա կիրառում է որպես գործիք։ Հակառակ դեպքում իր մոտ էֆեկտ է ձևավորում, որ դա խաղալիք է։ Եվ ինքներդ էլ գիտեք, որ երեխային եթե թողես սարքի հետ մենակ, ինքը ժամանակ է վատնում։ Դու ինչ երեխային մեծերին մի քիչ թող աննպատակ ինտերնետում, ինքը ուղղակի ժամանակ կսպանի, ինքն էլ չի նկատի։ Ոնց էլ մենք ինչ-որ օրգան ունենք ներքին, որը մեզ հիշացնում է, որ պետք է ինչ-որ գործեր ուզում։ Երեխան չունի, որ իրան շատ դժվար է նույնիսկ կողքից փոքել, իսկ ներքին ինքը դեռ բան չկա այդ մեջ։ Դրա համար այսպես ընկղմվել տեխնոլոգիական աշխարհ, պետք է երբ որ ինքը հասկանա, որ դա գործիք է, իսկ դա կլինի այն ժամանակ, երբ որ կրթության մեջ ինքը իրան պետք կլինի ինչ-որ բան որոնել և այլն։ Այսինքն, երբ որ օրինակ բնագիտական առարկաներն են մտնում, այդ դեպքում շատ տրամաբանական է, որ երեխան սկսի կիրառել օրինակ որոնողական համակարգերը և այլն, ու պետք է դրանից մի քիչ շուտ սկսել, որպեսզի վատ բաներ հետը չլինեն։ Այստեղ մյուս բանը կա էլ են բասեինի տարբերակ, նայեմ, որ ասում սովորում ենք լողալ, որ լավ սովորենք ջուրը կլցնեն, պետք է երեխեն պատրաստ լինի ցանց մտնելու, այսինքն օրինակ կանոնները, ես իմ անվտանգության խնդիրները եւ այլն։ Ու այստեղ մի կարևոր բան էլ մենք միշտ անտեսում ենք, երեխան ինքնուրույն շատ հարցերում չի կարող լինել եւ պետք է ծնողներին էլ կրթել։ Դրա համար իրականում տեխնոլոգիաների ներդրումը, իհարկե մի 20 տարի հետո դա տենց չի լինի, շատ հասարակությունը ավելի կիրթ կլինի, բայց այսօր մենք ունենք ահռելի քանակի ծնողներ, որոնք իրենք գլուխ չեն հանում, եւ կարծում եմ սա այն է, որ պետք է դպրոց ծնող երեխա միասին, ոնց որ ասած, համագործակցություն լինի, կրթություն լինի, որովհետեւ դու երեխային սովորացնում ես Google-ից օգտվել, ոչ շատ թույնա, բայց կարող ես 10 տարի հետո ինքը ինչ-որ կիբեր հետապնդման զոհ դառնա, ու ինքը պետք է պատրաստ լինի տենց իրավիճակների, որպեսզի շատ ծանր հետո ինչ-որ հոգեբանական խնդիրների մեջ չընկնի։ Դրա համար սա կոմպլեքս լուծում է պահանջում, կարծում եմ, հատկապես եթե դու դա անում ես ոչ թե ինչ-որ մի դպրոցի շրջանակներում, այլ ամբողջ հանրապետությունով, ու հաստատ գիտես, որ լիքը ընտանիքներ կան, որ երեխեն կարող է լինի առաջին ինտերնետից օգտվողը, ու դա կարող է խնդիր լինի։ Ներքևից վերև, այսօր կարծես հատկապես տեխնոլոգիա աշխարհում ներքևից վերև է կրթությունը երեխան։ Հա, երեխան գալիս է տատիկին, պապիկին, ծնողներին ինչ-որ բան ասովորացնում, իրանք շատ ուրախ են, թվում է շատ հավես է, ուրախ է, բայց իրականում այդ երեխան ինչ-որ մի բանը լավ գիտի, լիքը բան չգիտի։ Իհարկե։ Սամվել, վերջին հարցս, որը ուզում եմ տալ քեզ, հենց վերաբերվում է մեր վերջին թեմային, տեսեք, անցանք on-line կրթության, հեռավար կրթություն։ Ուսուցիչները եւ աշակերտները, եթե նախկինում ծնողը ասում էր քիչ նստի այդ համակարգի կամ այդ էկրանի առջև, հիմա երեխան եւ ուսուցիչը կարծես մի ամբողջ օր դրա առջևում էին։ Գամված, այո։ Ուսուցիչները, այլ չեմ ասում ուսուցիչները, եւս մեկ անգամ փառք ու պատիվ մեր հերոս ուսուցիչներին, որովհետեւ տեսնում էի կողքից ինչ աշխատանք էին անում, այլ գիշերով, այլ ցերեկով, այլ ստուգելով տնայինները, այլ մի խոսքով։ Բայց այստեղ մի ուրիշ խնդիր է ես նկատում նաեւ մեր ցանցում, դասանեմում։ Շատ հաճախ, երբ օրինակ ուսուցիչը, տեսեք, ինտերնետը ինքը ոնց է, այնպես մեծ ինֆորմացիայի բազա է, բայց այնտեղ այնքան աղբ կա, որ երբ որ դու ուզում ես մի լավ բան գտնես, սենս պիտի հասնես այդ լավ բանին։ Հիմա ուսուցիչը օրինակ հաճախ ուզում էր մի լավ բան ուղարկեր աշակերտին, բայց օրինակ պարզվում էր, որ այդ հղումը կարա վիրուսներ պարունակի, այդ հղումը այդքան էլ վստահելի չի, հա, այդ կայքը, դեբիլ կայքը, հա, տակից այդ սենսերով, չգիտեմ, վերում է ինչ որ գովազներ, որոնք հարիր չի եւ այլն։ Եվ ինչպես կա ինչ որ հմտություն, որը պիտի մարդն իմանա, եւ աշակերտը եւ ուսուցիչը, ինչպիսի հղումներ, ինչպիսի կայքերից օգտվի, որոնք են վստահելի աղբյուրներ։ Բայց այս բարդ հարցը ու շատ ցավալի, որովհետեւ այնտեղ ռեալ դեպքերի ոլորտ ենք մտնում, այս հարցը երևի կարճ պատասխան չունի, կարճ պատասխանը այն է, որ պետք է ուսուցիչներին էլ
ծրագիր լինի, որպեսզի կրթվեն ուսուցիչները, որ դա հետ նեղվելու բան չի, ամաչելու բան չի, ժամանակները այնքան արագ են փոխվում, որ պետք է ինստումա ես էլ դու էլ անընդհատ 4 գիշերները նստած ինքնակրթվում ենք էլի։ Բայց ինձ համար երևի թե կարևորագույն մի քանի կանոն կա, այնա որ եթե ինչ-որ մի հոդված ուսուցչին դուր է եկել ու ինքը ուզում է տարածի ուղարկի աշակերտներին, լավ կլինի մի հատ նայի ինչ հղումներ են այդտեղ օգտագործվում, մի հատ հղումները ստուգի, որովհետև կարող է խապեն, կարող է լրիվ ուրիշ բան գրված լինի այդ հղումներում, գոյություն չունենան եւ այլն։ Երկրորդը պարտադիր մի հատ նայել այդ կայքի վրա էլ ինչ կա։ Ես տենց շատ դեպքեր գիտեմ, որ երեխեքին տենց բան են ուղարկում, հետո պարզվում է ինչ-որ էքստրեմիստական կայք է, ինչ որ նացիստական բաներ, ու այդ հղումը դուր է եկել, հա, մարդ ուղարկել է, բայց չի նայել ինչ է ուղարկում։ Առօրյա կյանքում բան է էլի, տենց չի լինում, որովհետև եթե քեզ ինչ որ մի ցիտատ դուր գա, բայց հետո պարզվի դա Mein Kampf-ից է, դա չես տանի երեխուն ամբողջ նվիրես, ասես տես Adolf Aloisovich-ի ինչ հետաքրքիր բան է ասել, բայց մենակ այս տողը կարծես այն մնացածը անկար չկարծած այլանդակի մեկն էր դա։ Բայց այստեղ շատ կարևոր է մի հատ նայել ինչ միջավայր է երեխուն գցում, որտեղ երեխեն ձեզանից հետաքրքրացել է, կարող է սկսի նայել այդ կայքում էլ ինչ կա, ու հետո ասի դասած լրիվ յանը տարել է, այս չէր ավարտում, դա հակառակը ասի ու բան, հետո գնա ծնողներին պատմի, որ մենք հեսա սկսելու ենք տանը սենց բարևել այսօրվանից, որտեղ դասատուս խրախուսում այս ձերի կայքերը։ Շատ լավ, Սամվել ջան, ուզում եմ շատ շնորհակալություն հայտնել քեզ ժամանակի համար։ Ձեզ մերսի, որտեղ հետաքրքիր են, առաջի րոպեից լսում եմ էլի, չնայած բոլորն էլ լավ ընկերներս են, բայց մի բանա տենց սուրճի սեղանին լսես, մի բանա զումով։ Շնորհակալ եմ, որ միացար կրթություն ներսից հարթակին, իրապես շատ հետաքրքիր զրույց ստացվեց, խնդիրները շատ են, դժվարությունները նույնպես շատ են, և այն, որ ասում եմ, պետք է սկզբից թռնես գետը, որ սկսես աստիճանաբար այդ ամեն ինչը լուծել, ես իրոք մեծ հույս ունեմ, որ մենք վերջապես պատրաստ ենք լինելու թռնել այդ գետը և փոխել այդ գետի հունը, չվախենալ, և ոչ թե միայն խոսել, այլ նաև գործել, որովհետև իրոք նու գոնե ես իմ կյանքի ժամանակով ասեմ, խոսելը կարծես բոլորի մոտ միշտ լավ է ստացվում, բայց իմպլեմենտացնել, իրականացնել այդ ծրագրերը, աշխատել, փոխելը, դա լրիվ հաստատ իմպլեմենտատորները ուրիշ մարդիկ են լինում, խոսողները ուրիշ մարդիկ են լինում։ Սամվել ջան, ես ուզում եմ քեզ շնորհակալություն հայտնել քո նաև կատարած աշխատանքի համար, համացանցում, գիտեմ ինչ մեծ հետևորդներու բանակ ունես ու հենց մի խնդիր լինում է առաջի անունը, որը մարդու մտքին գալիս է, դա Սամվելի անունն է, մի հատ մտնենք տեսնենք ինչ կարծիք ունի կամ ինչ անենք այդտեղ, եւ կարծես դու ոչ միայն դպրոցում ես կրթում, այլ տենց Facebook-ը մի հատ մեծ դասարան է, որտեղ կան լիքը աշակերտներ եւ քեզ շնորհակալություն։ Սամվել ջան, լավ եղիր, առողջ եղիր, մինչեւ նոր հանդիպում։ Շնորհակալություն։ Սիրելի հետևորդներ, ավարտվեց կրթությունը ներսից թողարկումը, 9-րդ թողարկումը, ապագայի կրթություն, եւ այս անգամ խոսեցինք թե եւ բացահայտեցինք որտեղ կանգնեց կրթական գնացքը, կրթական գնացքը այս անգամ կանգնել էր ապագայի կրթության վրա, մենք խոսեցինք տարբեր մասնագետների, փորձագետների հետ, լսեցինք նաև մեդիագրագիտության մասին, ինչը իմ կարծիքով նույնպես շատ կարևոր է, հուսով եմ ձեզ համար հետաքրքիր էր կրթությունը ներսից այսօրվա մեր թողարկումը, լավ եղեք, առողջ եղեք, մինչև հաջորդ հինգշաբթի։